Սարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի ունենա քննարկում բնապահպանական խնդիրները Երևանում, ուրեմն քննարկում բանավեճ ավականու տեխնազմերի եւ փորձագետերի միջև։ Մեր բանախոսներն են Դիանա Գրիգորյան, Երևանի քաղաքապետարանի բնապահպանության վարչության գլխավոր մասնագետ էկոլոգ, ուրեմն Անիս Սամսոնյան, Յոգդաշինգ, Վիկտորիա Բուրնազյան, էկոլուր ՀԿ փորձագետ գլխավոր խմբագիր և Հայկ Պետրոսյան, Երկիր Ծիրանի կուսակցություն։ Շնորհակալ եմ ձեզ մեր հավեր ընդունելու և ներկա գտնվելու համար։ Բնապահպանության խնդիրները Երևանում շատ են, բավականին, և բնակիչներին հուզող խնդիրներից են, սկսած, չգիտեմ, քաղաքի փոշից, հա, վերջացրած, ուրեմն այգիների հետ կապված, աղբանության անգամ հետ կապված խնդիրները եւ այլ եւ այլը, այդ բնապահպանական եւ աղբանության խնդիրներին այս անգամ մենք փորձենք ավելի շատ կենտրոնանալ բնապահպանական խնդիրներին, թեպետ մի քիչ առանձին դիտարկելը մի փոքր դժվար է, բայց ամեն դեպքում բնապահպանական եւ շրջակա միջավայրի խնդիրների լուծման համար Երևանի քաղաքապետարանը տարեկան տրամադրում է մոտավորապես 12 միլիարդ դրամ գումար, որպեսզի ուրեմն այդ խնդիրները լուծվեն։ Մենք փորձենք հասկանալ, թե որքանով են արդյունավետ նայած ախսում այս գումարները ըստ մեր բանախոսների եւ ինչ կառաջարկեն իրենք։ Դիանա, եթե փորձենք ձեզանից սկսել, նախ ինչ խնդիրներ կան, որ դուք առանձնացնեիք եւ փորձեիք թիրախավորել, եւ ինչպես է հանրապետական կուսակցության թիմը ըստ իր ծրագրի փորձելու լուծել այդ խնդիրները, խնդրեմ։ Բարև ձեզ։ Նախ Երևան քաղաքի բնապահպանական խնդիրները եւ ընդհանրապես քաղաքի շրջակա միջավայրի պահպանությունը եւ խնդիրները ինչու են քաղաքապետարանի գլխավոր թիրախում գտնվում, որովհետեւ դրանով է պայմանավորված քաղաքացիների առողջությունը, անմիջական կապ ունի։ Եվ այդ իսկ պատճառով շատ են կարևորում Երևան քաղաքում վերականգնել կանաչ տարածքները, հասցնել եվրոպական ստանդարտներին համապատասխան, մեկ շնչին ասենք, բաժին ընկնի 17 քառակուսի մետր ընդհանուր օգտագործման կանաչ տարածք։ Հիմա ինչքան է։ Ներկայումս մեր մոտ 8 է, եւ ես ուզում եմ ասել, որ վերջին 10 տարիների ընթացքում 5.2-ից այդ թիվը մեծացել է, հասել է 8-ի, եւ բավականին մեծ աշխատանքներ են տարվել վերջին 5 տարիների ընթացքում կանաչ տարածքների վերականգնման, ընդլայնման աշխատանքների ուղղությամբ քաղաքում վերականգնվել են եւ ստեղծվել են 14 նոր այգիներ, որոնք հանդիսանում են հանգստի գոտիներ վարչական շրջանի քաղաքապետարանի բոլոր վարչական շրջաններում են դրանք համաչափ բաշխված, ոչ միայն կենտրոնացած են կենտրոն վարչական շրջանում, հենց այդ համաչափ զարգացման համատեքստի շրջանակներում էլ իրականացվել է հանգստի գոտիների ստեղծման այդ ծրագրերը։ Շնորհակալություն, իսկ ինչ եք առաջարկում առաջիկա 5 կամ 4 տարիների առումով այս ուղղությամբ խնդիրների լուծման, որովհետև հաղթելու դեպքում, հա, ընտրություններին ինչ առաջարկում հանրապետականի թիմը։ Հանրապետականի թիմը հաղթելու դեպքում շարունակելու է սկսած աշխատանքները, որովհետև նման ծրագրերը իրենք իրենից ներկայացնում են հեռանկարային ծրագրեր, որոնք ունեն 10-20 տարվա հեռանկար, այսինքն արդեն սկսված աշխատանքները հասցնել իրենց ավարտին, դրանք դրատակ մենք հասկանում ենք, ուրեմն նոր կանաչ տարածքների ստեղծում, բնականաբար ոռոգման ցանցի ապահովում, նոր խորքային հորերի ստեղծում, կարող է նաև մտնել կանաչ պատման նոր օպերատոր, որը առաջարկի եվրոպական ստանդարտներին համապատասխան կանաչ տարածքների խնամք, ինչպես նաև փոքր տարածքներում կանաչ մակերեսը մեծացնելու նպատակով նաև կիրառել ուղղաձիգ կանաչապատման միջոցառումներ և կանաչ տանիքների միջոցառումներ, որպեսզի այդ ցուցանիշը, այդ թիրախը, որ մենք դրել ենք 17 քառակուսի մետր մեկ շնչին բաժին ընկնող, մենք կարողանանք նման կարճ ժամանակահատվածում ապահովել։ Շնորհակալ եմ։ Հայկ, խնդրեմ դուք ներկայացնեք ձեր ուրեմն կուսակցության մոտեցումները և խնդիրները, որոնք որ թիրախավորել եք այս ուղղությամբ, խնդրեմ։ Ուրեմն նախ եւ առաջ, նայեք, մենք երեք երևս ունեցել ենք քննարկում, և ես չեմ կարող հասկանամ,
ինչի հանրապետական կուսակցությունից գալիս է քաղաքապետարանի ինստիտուտի աշխատող։ Եկեք չմոռանանք, որ Ձյանն անփաստացի աշխատում է մեր համար, մեր հարկերով։ Ուստի ինքը, որ ներկայացնում է հանրապետական կուսակցության ծրագիրը, մանավանդ որը մշակվել է մեր հարկերի հաշվին, ես չեմ կարող հասկանալ, ինքում ծրագիրն է ներկայացնում երևանցիների թե հանրապետական կուսակցության։ Պարզա երևանցիների, մի վարկյան։ Ուստի այդ մասնագիտական խոսակցությունը եկեք դնենք մի կողմ։ Եկեք չմոռանանք, որ նախ եւ առաջ ըստ մեր համաձայն մեր ծրագրի մենք պլանավորում ենք ոչ թե 17 քառակուսի մետր կանաչ ունենանք, այլ 25։ Իհարկե դա մի կամ երկու օրվա մեջ տեղի չի կարող ունենալ, բայց ժամանակի ընթացքում դա հնարավոր է 1։ Երկրորդ, հասկանում եք, նաեւ հանրապետական կուսակցության կառավարման ժամանակ ոչնչացվել է օրինակ մեր մոնումենտի այգիները, եկեք դրա մասին չմոռանանք, որը ոչնչացվել է։ Ընդհանուր առմամբ, նայեք, խոսում են ռոռակման ջրի խնդիրների մասին եւ մնացած խնդիրների մասին, բայց եկեք չմոռանանք, հա Ծիծեռնակաբերդի անտառը։ Այս կողմը, որը գտնվում է ճանապարհի կողմը, ինքը կանանց չի, ծառերը չեն շառնակում լինել, եւ եթե մենք սենց շառնակենք, այս թվերը եւ թվաբանությունը, որը Ձյանան ներկայացնում է, մենք շատ լավ գիտենք Հայաստանում ոնց է տեղի ունենում։ Մենք ամեն տարի աճենք ունենում, բնակության աճ ունենք եւ մնացած ամեն ինչը։ Ոստի նախ եւ առաջ խնդիրները շատ են եւ առողջական մեր խնդիրները կա։ Մենք փաստացի գիտենք, որ երբ որ անձրև է գալի Երևանում, դա ցեխաջուր է։ Գիտենք, չէ՞, դրա մասին։ Կապչունի ինչ կխոսան, ինչ ծրագրեր կներկայացնեն եւ դա պետքա լուծվի, եւ դա լուծելու խնդիրներից մեկը օրինակ շինարարությունն է։ Եթե մեր գործընկերը խոսում է կանաչապատման մասին, եկեք նայենք մենք թեկուզ զբոսայգիները, որոնք այսօր կառուցում են։ Հիմնականում իրանք բետոնած քարերով են եւ կանաչ եւ ծառ հիմնականում չկա։ Ընդ որում նայեք նախկին Լենինի հրապարակ մետրոյի այգին, թվում է թե ահագին հետաքրքիր աշխատանք է կատարած, բայց կանաչապատման լուրջ խնդիր կա։ Հիմնական տարածքը ցեմենտաց եւ բետոնաց է։ Դրա համար ջան, ես խնդրում եմ, որ դուք եթե հանրապետական կուսակցությունն եք ներկայացնում, ձեր քաղաքական որոշումների մասին խոսեք, ոչ թե տեխնիկական, որտեղ բոլոր տեխնիկական բաները, որը դուք խոսակ, դա երևանցիների հարկերով մշակված աշխատանք է։ Եթե դուք ձեր աշխատանքը կատարել եք ձեր աշխատանքից դուրս հանրապետական կուսակցության գումարներով, դրա մասին խնդրում եմ խոսեք։ Նաև մենք խնդրի դուք կարձագանք եք, կներեք ես ձեզ չեմ ընդհատում։ Ուրեմն նաև մենք խնդիր ունենք դա մեր աղբի վերամշակմանը։ Ընդ որում մի քանի տարի առաջ փորձեր էր արվել, ճապոնական ընկերություններ ցանկություն են հայտնել աղբա մեր աղբի վերամշակման մեջ, բայց չգիտես ինչի ինքը ձախողվելա, որտեղ թույլ չեն տվել այդ աղբից արտադրել էլեկտրոէներգիա եւ այդ էլեկտրոէներգիան վաճառել բնակչությանը, որով փաստացի մենք կորցել ենք աշխատատեղեր եւ մոտավորապես միջին հաշվարկներով $300,000 չափ եկամուտ։ Այսինքն դա դուք ճիշտ շատ նշեցիք, որ բնապահպանությունը դա ընդհանուր խնդիր է եւ ընդհանուր լուծումներ ունի, եւ մենք քաղաքական լուծումներ ունենք այդ ամենին, որի մասին ես դեռ կխոսամ։ Շնորհակալ եմ։ Դուք հիմա եք ուզում արձագանքել, թե անիմպորտ։ Կարող եմ խոսել։ Շատ կարճ խնդրում եմ։ Նախ եւ առաջ ինձ դիսկրիմինացիա ստացվում է, թե ցավականու տեխնացու չեմ, ուրեմն ես չեմ կարող ներկայացնել քաղաքի խնդիրները։ Ահա։ Իհարկե, նաև իմ հաշվին նույնպես։ Ես խոսում եմ ոչ որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, ես խոսում եմ որպես քաղաքապետարանի բնապահպան։ Ես խոսում եմ որպես քաղաքապետարանի բնապահպան։ Ներկայումս այսպես մի ներողություն եմ խնդրում, այսպես մի տեխնիկական մաս, որպեսի պարզ լինի բոլորի համար, երբ որ մենք դիմեցինք քննարկման հետ կապված, հա, հանրապետական կուսակցության նախնդրական շտաբ, որպեսի այնտեղից ուրեմն ապահովեն ներկայություն եւ այլ եւ այլ, իրանք ասացին, որ մեր թիմի ներկայացուցիչը այս քննարկմանը կլինի Դիանա Գրիգորյանը համապատասխան պաշտոնով։ Այսինքն ես չգիտեմ, գուցե այստեղ ինչ որ կոնֆլիկտ կա, այն իմաստով, որ չէ, կոնֆլիկտ ասած այն իմաստով, որ ինքը, հա, քաղաքապետարանի աշխատակից հետ
քաղաքապետարանի թիմի աշխատակից է եւ այլ եւ այլ, բայց ամեն դեպքում մենք դիմել ենք, որպեսզի կուսակցությունը որոշել է համապատասխան ներկայությունը ապահովել քննարկմանը։ Խնդրեմ շարունակեք, ավարտեք, հետո անի ինֆորմացիա։ Չեմ ուզում ասել, եթե ես ներկայացնում եմ նախորդ տարվա արված ծրագրերը, հիմա խոսում եմ դրա մասին, ես չեմ ասում, որ դա արել է հանրապետական կուսակցությունը իր միջոցներով, դա արվել է քաղաքի բյուջեի հաշվին, բայց արվել է ներկայիս քաղաքապետի օրոք, որին ներկայացրել է ավականին, ճիշտ է։ Եվ եթե հաղթումը Տարոն Մարգարյանը եւ հանրապետական կուսակցությունը ավականիում ստանում է անդամներից գալի քանակ, նույն ծրագիրը շարունակվելու է իմ կողմից ներկայացված քիչ առաջ միջոցառումներով։ Այսինքն խոսքը գնում է դրա մասին, եւ հիմա ուզում եմ անպայման անդրադառնալ մի հարցին նույնպես, որտեղ խոսեցի 25 քառակուսի մետր, դա շատ ողջունելի է, 25 քառակուսի մետրն իհարկե անպայման պետք է ձգտել եւ հասնել, բայց մոտակա 5 տարիների ընթացքում ես դες հավաստիացնում եմ ինտենսիվ աշխատանքի դեպքում 17-ին եթե դուք հասնեք, շատ լավ կլինի։ Շնորհակալ եմ։ Անի Երկդաշինքի մտածումները, քննիները խնդրեմ։ Շնորհակալություն։ Դիանան ասաց, որ քաղաքապետարանը թիրախավորել է բնապահպանությունը։ Ես իհարկե ուրախ եմ դրա համար, եւ դա շատ ճիշտ է, որ քաղաքապետարանը թիրախավորել է Երևանի բնապահպանական խնդիրները, բայց ցավոք իրականությունն այլ է։ Երբ ես բացում եմ բնապահպանական վարչության Էջա Երևանի քաղաքապետարանի կայքում, այնտեղ առաջին հերթին խոսում են վարթակակաշների սոխուկներից։ Կներեք, բայց վարթակակաշների սոխուկների մասին հաշվետվությունը դա բնապահպանական խնդիրների լուծում չէ։ Երևանի բնապահպանությունը առջ աղետի առջև է կանգնած։ Ինչ իմաստով։ Այստեղ ապրում է Հայաստանի մոտ 40%-ում 1,76,000 մարդ։ Այստեղ կենտրոնացած է Երևանում կենտրոնացած է հիմնականում ժամանցը, կենտրոնացած են համալսարանները։ Այստեղ Երևանը շատ ղեր ծանրաբեռնված է հարային տրանսպորտի եւ երթևեկության առումով, եւ Հայաստանում Երևանում խիստ խաթարված է էկոհամակարգը ամբողջությամբ։ Դա միայն ծառերը չեն, դրանք կենթանիներն են, դրանք թռչուններն են, դրանք Երևանում հոսոլ գետերն են։ Տեսեք, ես կառանձնացնեմ մի շարք խնդիրներ, առաջինը օդի ակտոտվածությունն է։ Ես հիշում եմ, որ փորձագետները ահազանգում էին, որ Երևանի հյուսիսում օդի ակտոտվածության, օդի պարունակության մեջ փոշու զանգված բավականին կոնցենտրացիան մեծ է, իսկ հարավում քիմիական ծանր տարերի կոնցենտրացիան։ Սա լուրջ խնդիր է Երևանի համար։ Երկրորդ խնդիրը դա Երևանում բաց հանքերի շահագործումն է։ Դա անթույլատրելի է, կարծում եմ, մի քաղաքի համար, որտեղ ապրում է 1,76,000 բնակչություն, եւ սա եւս պատճառ է օդի ակտոտվածության։ Մյուս խնդիրը դա աղբահանությունն է։ 2013-2017 թվականների հարապետական կուսակցության ծրագրով ավելի լավ Երևան բաժնում Տարոն Մարգարյանը եւ իր քաղաքական թիմը խոստացել էր, որ մինչեւ 2017 թվականը մենք ունենանք աղբի վերամշակման ձեռնարկություն։ Մենք դա այսօր չունենք։ Այդ ծրագրով խոստացել էր, որ մեկ բնակչի շնչին հասնող տարած կանաչ տարածքը պետք է լինի մոտավորապես 20-23 քառակուսի մետր։ Այո, դա ծրագրում է նշված։ Դա չի եղել։ Այսօր մենք ունենք ընդամենը 8 քառակուսի մետր, որը ի դեպ չի հասնում միջազգային ստանդարտներին, որտեղ միջազգային ստանդարտներին համապատասխան միջինը պետք է լինի 9 քառակուսի մետր մեկ բնակչի շնչին հասնող։ Մյուս խնդիրը, որ ես ուզում եմ բարձրաձայնել, դա բնական միջավայրի պահպանությունն է։ Տեսեք, գարունը սկսել է, քաղաքապետարանը զբաղվում է ծառերի խորը ետով։ Ինչ է նշանակում խորը ետ։ Ասում են, մենք պաշտպանում ենք միջավայրը միջատներից, բայց դա սխալ է, որովհետև դուք միջավայրը պաշտպանում եք միջատներից, բայց մյուս կողմից դուք զրկում եք թռչուններին, այն թռչուններին, որոնք տեսակներ կան, երկեթիկ թռչունների, որոնք բնադրում են Երևանում։ Դուք այդ թռչուններին զրկում եք բնադրումից։ Այսօր հայ Երևանում միայն ագրավներն ու կաչաղակներն են։ Դա ինդիկատոր է այն բանի, որ Երևանը ունի շատ լուրջ բնապահպանական խնդիր։ Երևանը ունի աղբահանության շատ լուրջ խնդիր։ Իսկ
ներողություն, եթե կարելի է շատ կարճ, ինչպես եք դուք փորձելու լուծել այդ խնդիրները, եթե ստացվի եւ ընտրությունների միջոցով հաղթեք։ Մենք ունենք ծրագիր, որտեղ նշված է, որ մենք իրականացնելու ենք 500 ծառատնկումներ, մենք ունենալու ենք Երևանում քաղաքային անտառ, որի պայմանները հնարավորի 500,000 ծառատնկումներ 5 տարվա մեջ, ի նկատի ունենք։ Այո։ Մենք ստեղծելու ենք քաղաքային անտառ, որի պայմանները հնարավորինս համապատասխանելու են բնական անտառի պայմաններին, ինչը Երևանում այսօր շատ քիչ է։ Մենք սկսելու ենք կանաչ տանիքների ծրագիրը, բետոնապատ բոլոր ավտոտնակների տանիքները պետք է կանաչապատվեն։ Մենք անցնում ենք քարոզարշավի ընթացքում բակերում եւ երեխաները խաղում են բետոնին։ Քաղաքի թաղամասերը, քաղաքի շենքերը ունեն կանաչ տարածքների խնդիր։ Սա է կարծումը հիմնականը։ Դուք կարող եք արձագանքել, բայց մեր մյուս բանախոսին լսելուց հետո դուք ձեր ձեռքով գրանցեք, խնդրում եմ, այն ինչի մասին ուզում եք կուզենայիք արձագանքել, եւ հետո անպայման ձեզ այդ հնարավորությունը կտրվի։ Վիկտորիա, խնդրեմ։ Բարև ձեզ, ես ընդհանուր ասեմ, ուսումնասիրել եմ 3 ուժերի ծրագրերը ու չեմ հանդիպել, որ հանքերի հետ կապված, Երևանի հանքերի փոշու ախտոտվածության օդի, մթնոլորտային օդի ախտոտվածության հետ կապված ինչ որ միջոցառումներ նախատեսված են բացառությամբ կանաչ գոտիների ընդլայնման։ Ես նշեմ, որ 2017 թվականի ապրիլի 1-ի դրությամբ Երևան քաղաքում տրված է 23 թույլտվություն ընդերկօգտագործման։ Բացի հանքերից, որոնք ախտոտում են մեր օդը, գիտենք, որ փոշու արտանետումների մեծ աղբյուր են մեր ձեռնարկությունները, եւ ծխագազերը նույնպես ախտոտում են մեր մթնոլորտային օդը, եւ սա լուրջ խնդիր է մեզ համար։ Մեր սակավա կանաչ պայմաններում ունենք բազմաթիվ ալերգիկ հիվանդություններ եւ այլն, բոլորս շատ լավ տեղյակ ենք։ Ես ուզում էի իմանալ մեր զրուցակիցներից, մեր բանախոսներից, իրենք ինչ են պատրաստվում ավականո անդամ դառնալու դեպքում, հանքարդյունաբերության առումով ինչ քայլեր են պատրաստվում ձեռնարկել, որովհետեւ մենք տարիներ առաջ քաղաքապետարանին դիմեցինք, որպեսզի նրանք հանրային քննարկում կազմակերպեն եւ տեսնենք իրականում ինչ խնդիրներ ունենք, եւ հանքարդյունաբերողները մինչեւ այսօր ես չեմ հանդիպել, որ որևէ բնապահպանական ծրագիր առաջարկեն, թեկուզ կանաչապատման ինչ որ բաներ անեն, որպեսզի մեղմեն մեր այսօրվա վիճակը, որ մենք ունենք մթնոլորտային օդի ախտոտվածության հետ կապված։ Ինչ միջոցառումներ են իրենք նախատեսում այս ուղղությամբ, եւ մի բան էլ նշեմ, որ բացի հանքերից ունենք ահազանգեր բնակիչներից, արդյունաբերական մեր գոտու հարակից համայնքների, որ գիշերային ժամերին արտանետումները մեծանում են, եւ դա պատճառ է հանդիսանում առողջական խնդիրների, մարդիկ ունենում են սրտխառնոցներ, գլխապտույտներ եւ այլն։ Դիմել ենք բնապահպանության նախարարություն, իրենք ասում են, որ դա նորմալ սահմաններում է, սակայն խնդիրը կա, մենք բոլորս բնակչի քաղաքացու համար ենք աշխատում, խնդիրը կա եւ այդ խնդիրը չի լուծվում։ Ինչպես են պատրաստվում իրենք աշխատել նաեւ այս ձեռնարկությունների հետ։ Շնորհակալություն, երկու հարց մենք նաեւ ունեցանք փորձագետից։ Ես խնդրեմ, Դիանա, դուք անդրադառնալով մյուս նաև, հա, ցանկանում եք անդրադառնալ, եւ նաեւ անպայման ձեր խոսքում պատասխանեք այս երկու հարցին. առաջինը հանքարդյունաբերության հետ կապված, ինչ է առաջարկվում եւ ինչ է արվելու այդ խնդիրների լուծման եւ ձեռնարկությունների արտանետումների, հա, եթե ես չեմ սխալվում, հատկապես գիշերը, որոնք որ ավելանում են։ Մի բան էլ ավելացնեմ, մենք նշում ենք կանաչ գոտիներ ենք ավելացնելու, բայց ամենամեծ բացը, որ այսօր ունենք, 2014 թվականին Հայատարը լուծարեց Երևանի անտարտտեսությունը։ Մենք պաշտոնապես չունենք անտար Երևանում, եւ երբ որ մեր գործընկերը նշում է, որ պետք է Երևանում հիմնվի անտարային քաղաք, ես կցանկանայի իմանալ, որ տարածքում եք նախատեսում անտար հիմնել։ Մենք ունենք այդպիսի տարածքներ, որտեղ հնարավոր է նման ծավալի անտառատնկման աշխատանք իրականացնել։ Եվ արդյոք նաև հաշվարկներ ունեք, որքան փող է հարկավոր դրա համար եւ որտեղից է հայթայթելու այդ գումարները։ Շնորհակալ եմ, Դիանա։ Երևի արձագանք եմ առաջնի Վիկտորիայի հարցին։ Վիկտորիա ջան, նախ ուզում եմ ասեմ, որ Եվանի հարցն էլ նաև ներառված է պատասխանի մեջ, հանքերի շահագործման թույլատվությունը տալիս է բնապահպանության նախարարության բնապահպանական փորձակնություն ՊՕԱԿ-ը, այսինքն բացի դրանից իրականացումը նախքան
թույլատվությունը տրամադրելը իրականացվում են հանրային քննարկումներ, որպես էկոլուրի ներկայացուցիչ ուզում եմ ինքս անձամբ իմանամ, դուք մասնակցում եք այդ հանրային քննարկումներին եւ բնակիչների արձագանքների վերաբերյալ, ասենք նախքան թույլատվությունը, որտեղ բնակիչը եթե չի համաձայնվում, դա արձանագրվում է եւ պետք է համապատասխան ուրեմն վերանայել ծրագիրը, եթե բնակիչները չեն բողոքում, եթե բնակիչները չեն առարկում նշված միջոցառման վերաբերյալ, փորձակնությունը տալիս է դրական եզրակացություն հանքի շահագործման վերաբերյալ։ Այդ մեկ, Անի հետ կապված, ես ուզում եմ հասկանամ այդ բոլոր խնդիրները, որ դուք հիմա այդտեղ բարձրացրեցիք ձեր նախընտրական ծրագրի մեջ, ոչ փոշունվազեցման վերաբերյալ, կոնկրետ միջոցառումներ ներառված, ոչ քաղաքի կենսաբազմազանության բարելավման ուղղությամբ ինչ-որ բանը ներառված, դուք էս ամեն ինչը բարձրացնում եք, բայց ինքները չեք խոսում, հիմա ես ավելի մանրամասն եմ։ Երևան քաղաքում բարձրա բնական փոշու ֆոնը, մենք գտնվում ենք կիսաանապատային գոտում։ Դրան ավելանում է մեր տրանսպորտից եւ քաղաքաշինությունից, որովհետեւ դա անխուսափելի է, քաղաքը զարգանում է, մենք չենք կարողանում այդ գործընթացը ավերազգել այնպես, ինչպես որ կցանկանայինք, ասենք ավելի կանաչ քաղաք ունենալու համար, բայց Երևան քաղաքում, Երևան քաղաքի համար մշակվելա մանրամասն կանաչ քաղաք, կանաչ Երևան կոնցեպցիան, հայեցակարգը, որը դրվելու է ավականու քննարկմանը, արդեն դուք կլինեք նոր ձևավորված ավականու կազմում, դուք ինքներդ էլ այդ ամեն ինչը մանրամասն հնարավորություն կունենաք ուսումնասիրել եւ տալ ձեր կարծիքները եւ առաջարկությունները։ Ներառվել են բոլոր ոլորտները, ներառվել է ուրեմն օդը, հողի աղտոտվածությունը, կենսաբազմազանությունը, քաղաքի ջրային ավազանները, քաղաքի խմելու ջուրը, ներառվել է աղբահանությունը, բացի դրանից աղբահանության վերաբերյալ նաև ուզում եմ հավելեմ, որ մեծ առաջընթաց է տեղի ունեցել Երևանի աղբահանությունը իրականացում է միջազգային օպերատոր միջոցով, մենք առաջին փուլը հաղթահարել ենք, արդեն ժամանակակից աղբավայրեր են տեղադրված, շուրջ 10,000 հատ աղբավայրեր 240 լիտր տարողությամբ, եւ երկրորդ եւ երրորդ փուլերը արդեն նախատեսում են իրենց մեջ աղբավայրի մեկուսացում, որպեսզի մենք անխենք աղբի բացայրումը եւ արտանետումները շրջակա միջավայր, եւ աղբի տեսակավորման եւ վերամշակման գործարանի կառուցում։ Շնորհակալ եմ, իսկ հանկ արդյունաբերության հետ կապված։ Արդյունաբերության վերաբերյալ ասեմ, որ դա նախարարության ուրեմն լիազորությունն է, նախարարությունը երբ որ տալիս է դրական եզրակացություն, ցույց է տալիս, որ հանքը ինքը իր բոլոր ստանդարտներով համապատասխանում է նորմաներին, եւ հետագայում երբ որ բնակիչների բողոքները մենք ենք ստանում, եւ աղմուկի վերաբերյալ, եւ ախտոտումների վերաբերյալ մենք ենք դիմում տեղեկատվություն, այդ ամենը չափագրումներով ցուցանիշներով ցույց են տալիս, որ նորմալ սահմաններում են գործում։ Կարող եմ արձագանքել։ Կարող եք, ընդհանրապես։ Ուրեմն ճիշտ է, դրական եզրակացություն տալիս է փորձակնություն ՊՀԿ բնապահպանության նախարարության, սակայն ազդակիր համայնքը Երևան քաղաքն է եւ նրա համաձայնությունը նույնպես պարտադիր է, որովհետեւ երբ որ հանքի նախագիծ անցնում է փորձակնություն, դա ուղարկվում է կարծիքների եւ Երևան համայնքը չի կարող կարծիք չտալ հանքի շահագործման վերաբերյալ։ Դա մեկ։ Երկրորդ, մենք իհարկե մի քանի տարի առաջ, երբ որ հերթական հանքի շահագործման նախագիծներ դրվել շրջանառության մեջ, մեծ աղմուկ բարձրացավ, նույնիսկ ասուլիս են հրավիրել, ընկերությունը հրաժարվեց մասնակցել։ Այդ հանքի տարածքի բնակիչները բազմիցս ահազանգել են փոշու ախտոտվածության մասին, որ չեն կարողանում դուր լուսամուտ բացել։ Իհարկե մենք մասնակցում ենք եւ տեղյակ ենք խնդրին։ Այլ հարց է, որ այս մենք պետք է հասկանանք, Երևանում պետք է որ մենք հանք ունենանք, թե չէ։ Մյուս խնդիրը նա է, եթե մենք սա ոչ մետաղական հանք է, բոլորս հասկանում ենք, եթե հանկարծ պարզվեր, որ մենք ունենք մետաղական հանք, ինչ է պետք է Երևանում մետաղական հանքը շահագործվեր, կողնեն մի հատ փոչամբար բացվեր։ Ոչ, իհարկե, իհարկե ոչ։ Դե հիմա ինձ այդ ամենը չհանրային քննարկում։ Հանքարդյունաբերությունը Երևանին անհրաժեշտ է, թե ոչ, հարցս բոլորին, եւ ինչ ենք անելու այս ուղությամբ։ Ընդհանրապես ամբողջությամբ փակել հանքերը, բնականաբար այդ գործընթացը մենք չեմ կարողանում պատկերացնել, որ հնարավոր է դա ապահովել, թույլ չտալ նոր հանքերի շահագործման գործընթաց սկսվի, իհարկե այո, պետք է թույլ չտալ, որովհետև բավականին շատ է։ Ինչ էի ուզում ասել, հա ես մեկ լրացում էլ ունեի, ծառայությունների վերաբերյալ, ուրեմն ուզում եմ ես խոսեմ,
ինչ վերաբերվում է տարերի այդումներին, ես ուզում եմ ասեմ, որ այդ ամեն ինչը արվել է հանրային քննարկումների արդյունքում, դրական եզրակացություն են տվել քաղաքի լավագույն մասնագետները, որ թեղի ծառատեսակի նման խորը, այդը ինքը վնաս չի հասցնում շրջակա միջավայրին և նույնիսկ դա անհրաժեշտ միջոցառում է։ Դրանից չի ուժը ոչ մի ծառ, մենք միջատների դեմ պայքարում ենք և քիմիական եղանակով, որը շատ ավելի վատ է, քան թե մեխանիկական եղանակը, և ես ուզում եմ ասեմ, որնա ձեզ համար կարևոր անջն զգացումը, որ մասնագետ չեք, դուք լրագրող եք ընդամենը, դրա համար չեք կարողանում ինձ համոզել ձեր փաստարկներով, բայց եթե մենք խոսում ենք քաղաք ունենա կանաչ զանգված, կանաչ սաղարթ, որը ապահովի թթվածնի արտադրություն, ապահովի վնասակար գազերի կլանում, փոշու կլանում, մենք այդ դեպքում պետք է գարնան իրականացնենք այդում, որպեսզի միջև ամառ ծառը կարողանա վերականգնել իր սաղարթը։ Բայց եթե մենք ունենում ենք գարնան կանաչ սաղարթով ծառ, որը հետո միջատներով ամբողջությամբ ոչնչացվում է, որն է մեզ համար ավելի կարևոր, եկեք հասկանանք։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր միկրոֆոնը փոխանցեք Հայկին։ Խնդրեմ, եւ հասցված Հայկ, դուք նորից տեսնում եք, ինչ որ ես սկզբից ասեցի, այսինքն Դիանան ընդհանրապես բացատրություններ ա տալի, ես հիմա ձեզ կոնկրետ օրինակ բերեմ, ինքը ասեց, որ Երևանը գտնվում է ինչ-որ բարձր փոշու գոտում, ճիշտ է։ Այո, ուրեմն նայեք, եթե ինքը կիսաանապատային, ես ձեզ ասեմ, որ Լաս Վեգաս քաղաքը գտնվում է անապատում, եւ այնտեղ փոշի չկա, այսինքն դա նորից մեր սովետական եւ հանրապետական առատավոր քաղաքականությունը, որ կրուտիտ է կնում, եթե դուք օրինակ եք բերեմ, ես ձեզ օրինակ բերեցի հենց նոր անապատում գտնվող քաղաքի, որում փոշի չկա, թողեք ես վերջացնեմ։ Ինչը վերաբերվում է հանք արդյունաբերությանը, դուք ստեղ Վիկտորյան իրականում շատ ավելի քաղաքական է մոտենում այդ հարցին, քան Ստեդիանն, որտեղ ճիշտ է, եւ մենք կարանք պահանջենք Երևան քաղաքի օրենքի մեջ փոփոխություններ, եւ Երևան քաղաքում համապատասխան բարձրացնենք էկոլոգիայի հետ կապված բոլոր չափանիշները, որպեսզի չկարողանան դա իրանք անեն, դա նշանակում է, որ եթե կարիքը կա, մենք նաեւ կարող ենք ստիպել, որպեսզի կամ հանք արդյունաբերությունը համապատասխանի որոշակի չափանիշներին, կամ փակվի, որտեղ եթե դուք ինձ եք հարցնում, ես ձեզ պարզ ասեմ, որ իմ երեխայի առողջությունը ինձ համար շատ ավելի կարևոր է, քան թե որևէ մարդու կամ որևէ հանրության հարստացումը։ Միանգամից ձեզ դրան պատասխանը տալիս եմ։ Հիմա նայեք, երբ որ մենք խոսում ենք նորից այդ հանրային քննարկում եւ այլն, մենք դուք հասկացեք, Դիանան, քանի որ քաղաքական մարդ չի, ես ձեզ վստահեցնում եմ, որ երբ որ մենք գանք Երևան քաղաքում իշխանության եւ մենք մեր քաղաքական դիրքորոշումը շատ հստակեցնենք եւ չափորոշիչների մասին ասենք, նույն Դիանան իր ինստիտուտում կմշակի նոր ծրագրեր, որոնք կհամապատասխան մեր քաղաքական նպատակներին, եւ մենք ունենանք եւ ավելի կանաչ քաղաք եւ ավելի մաքուր քաղաք։ Մենք չենք խոսելու կիսա անապատական վիճակների մասին, որտեղ օրինակներ կան աշխարհում, որոնք շատ լավն են, եւ ես ասեմ, որ Երևանում անձրև գալուց ցեխաջուրա գալիս, իսկ իմ նշած քաղաքում անձրև գալուց ոչ մի հետ կընդհանրապես չի մնում։ Դիանա, թողեք ես վերջացնեմ, գիտեք ես ինչքան կարամ ձեզ, լավ, այսինքն նայեք, այդ եւ այդ կանաչապատումը եւ ծառատնկերը իհարկե հնարավոր է իրականացնել, ուրեմն որտեղ դա պետք է իրականացվի, դա մենք չենք որոշում, քանի որ ավականին քաղաքական մարմին է, մենք պետք է որոշենք, որ դա պետք է տեղի ունենա, հետո հանձնարարական տանք ինստիտուտին, որպեսզի ինստիտուտը հետազոտի եւ մեզ առաջարկ տա, թե որտեղ է դա տեղի ունենալու, ծախսերը ներկայացնի, մենք այդ ծախսերի մասին մտածենք, հոգանք, իրանց տրամադրենք եւ այդ քաղաքի կանաչապատումը տեղի ունենա։ Եվ գիտեք ինչ, Ջանա, ես հասկանում եմ, որ դուք մասնագետ եք, բայց փչեր անին վիրավորել, ասել ընդհանրապես լրագրող եք, ինքը ընդհանրապես լրագրող չի, ինքը լրագրող է, ես ձեզ չեմ ասում, չէ, դուք ընդհանրապես մասնագետ եք, շնորհակալություն։ Ջանա, ներողություն եմ խնդրում, աղջիկա, որ ինքն է կարողանա դա, ներողություն եմ խնդրում, դուք կարձագանք եք իհարկե, բայց մյուսների կարծիքները լսելուց հետո, խնդրեմ։ Շնորհակալություն Հայկ, նաև մեկնաբանության համար։ Դիանա ջան, իհարկե, ես եղել եմ լրագրող, ես հիմա պատրաստվում եմ լինել ավականի։ Ես այն լրագրողն եմ, որը կռիվ եմ տվել նույնիսկ մեկ ծառի համար, որ այդ ծառը չկտրեն։ Բայց դու պատկանում ես այն ինստիտուտին, դու աշխատում ես այն ինստիտուտում, որ եթե վերևներից եկավ մի նախագիծ եւ այդ նախագծում գերակա եղավ մասնավոր շահը, դու որպես փորձագետ ոչինչ չես կարողանալ։ Այդ նախագծին տալու են թույլտվություն եւ կտրելու են բազմահազար ծառեր։
դու այդ ինստիտուտի մարդն ես, դու մի մոռացիր, եւ դու մի մոռացիր, որ քո փորձագիտական վարչությունը չունի որևէ էական ազդեցություն այն որոշումների վրա, որը կանի Տարոն Մարգարյանը եւ իր քաղաքական թիմը, մտնելով կոռուպցիոն գործարքների եւ այլ մասնավոր շահերի գերակայությունների համար։ Դա դու խնդրում եմ չմոռանաս։ Մենք իհարկե միասին կաշխատենք քաղաքապետարանում, որտեվ եթե երբ իմ թիմը դառնա մեծ ամասնություն քաղաքապետարանում, մենք չենք հանելու բոլոր աշխատակիցներին։ Մարդիկ, ովքեր կոմպետենտ են, կմնան եւ կաշխատեն, եւ եթե դու կոմպետենտ ես, կմնաս եւ կաշխատես, եւ մենք միասին անպայման կաշխատենք։ Երկրորդը, ինչ վերաբերում է օթի ակտոտվածությանը եւ բաց հանքերին, մենք մեր ծրագրի վերջում նշել ենք, որ մեր ծրագիրը սպառիչ չէ։ Այն հայտարարությունները, հարցազրույցները, ելույթները, որտեղ մենք կանդրադառնանք Երևանի վերաբերող որևէ խնդրին, դա ամրագրվելու է մեր ծրագրի մեջ եւ մենք դրանով զբաղվելու ենք հետեւողականորեն։ Երևանի բաց հանքերի շահագործման հետ կապված, տեսեք, պետք է անցկացվի մանրամասը եւ հետեւողականորեն փորձագիտություն եւ տրվի փորձագիտական եզրակացություն, համալիր փորձագիտական եզրակացություն, այդ արդյոք այդ հանքը, որը շահագործում է, ինչ վնաս է տալիս միջավայրին, ինչ հետևանքներ կարող է ունենալ միջավայրի համար։ Ես վստահ եմ, որ մեր այս կոռումպացված համակարգի մեջ մենք չենք կարող այսօր խոսել բաց հանքերի շահագործումից եւ դրան տրված իրական փորձագիտական եզրակացություններից, դա անհնար է։ Եթե պետք է Երևանում հանք շահագործվի, եթե որոշում կա, որ այն չի խաթարելու բնական միջավայրը, ուրեմն դա պետք է մշակվի միջազգային ստանդարտներին համապատասխան։ Դրա վրա պետք է լինի շատ լուրջ բնապահպանության նախարարության վերահսկողությունը, վերահսկողական մեխանիզմներ, որպեսզի թե արտանետումները, թե թափոնները չխանգարեն ոչ շրջակա միջավայրին, ոչ մարդկանց։ Սա այս հարցը։ Ինչ վերաբերում է անտառներին, որտեղ ենք մենք դա պատկերացնում։ Օրինակ Նոր Նորքի անտառ պուրակը, որը ի դեպ 3 տարի առաջ քաղաքապետարանը կառուցապատման թույլտվություն էր տվել, բայց պարզվեց բնապահպանության փորձակնությունը չկար եւ այդ թույլտվությունը ապօրինի էր։ Մենք կարող ենք պահպանել այն անտառ պուրակները, Նոր Նորքը, մոնումենտը, ծիծեռնակաբերդը, վերականգնենք մասնագետների միջոցով այդ անտառ պուրակների ամբողջ էկոհամակարգը, դա հնարավոր է։ Թե ինչ փողերով, ես ձեզ կասեմ ինչ փողերով։ Այն փողերով, որով Տարոն Մարգարյանը 800 000 դրամի բլանկներ է գնում, այն փողերով, որով Տարոն Մարգարյանը կոնյակի շշերը բաժակներ է գնում, կոնյակներ է գնում, այն փողերով, որով թանկարժեք ուղևորություններ են կատարվում, եւ եթե շատ խորը փորենք մենք քաղաքապետարանի դարակները, կգտնենք բազմաթիվ գնումներ, որոնք ընդհանրապես անհրաժեշտ չեն Երևանին։ Մենք ունենք առաջնային խնդիրներ, ես ասում եմ, եթե մենք խորը վերլուծություն իրականացնենք, հաշվենք իրականում Երևանի բյուջեի ելքերը եւ մուտքերը, երևանցիների սիրտը ուրախությունից կճաքի, թե ինչ գումար ունի Երևանը։ Պետք չի ասել, թե Երևանում գումարներ չկան, այդ գումարները կան, դրանք պետք է ծախսվեն արդյունավետորեն, այլ ոչ թե ատկատների, թալանի եւ մսխումների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեկ վարկյան ներողություն եմ խնդրում, դուք էլ կարձագանքեք, փորձագետը, քանի որ հարցերը բարձրացեց, ձեզ բավարարեցին պատասխանները եւ ինչ առարկություններ ունեք, եթե ունեք, խնդրեմ, մի բարձախոսով, հետո դուք Դիանա։ Դիանա ջան, ես շատ հարգելով նշեմ, որ նույն փորձագետները մենք շփվում ենք նաեւ այն մասնագետների հետ, ովքեր տալիս են մասնագիտական կարծիքի վերաբերյալ։ Մասնավորապես Ժիրայր Վարդանյանը Բուսաբանության ինստիտուտի ինձ հետ հարցազրույցում նշեց, որ սխալ է արվում էտը, եւ ընդհանրապես ծառի էտը նույնն է, ինչ որ մարդ գնա Վարսավիրանոց, բայց թեղիների առումով դուք իրավացի, թեղիների խնդիրը կա։ Իսկ մյուս ծառատեսակները դրանք մեծապես դժում են։ Պետք է այդ էտը կազմակերպեն մասնագետների կողմից, ոչ թե մարդիկ, որոնք բանվորներ են, գալիս են եւ գլխատում են ուղակի ծառերը։ Այդ կազմակերպումը միշտ գյուղատնտեսի վերահսկողությամբ, նույն Ժիրայր Վարդանյանն այդ ամեն ինչի վերաբերյալ տվել է դրական կարծիք եւ ինքն հանդիսանում է մեր ավականու անդամը, ուղակի ինքը զբաղված է երիտասարդ եմ ներկայացնում։ Պետք է քաղաքապետարան, չգիտեմ, որ ուժը կգա իշխանության, պետք է վերանայել այս մոտեցումը ծառերի նման էտի։ Մյուս հարցը, որ ուզում եմ նշել, մեր քաղաքապետարանը միշտ բարձրաձայնում է մեր հաջողությունների մասին ճանապարհաշինության առումով,
քաղաքային կայուն զարգացման ծրագիր, ճանապարհաշինություն, բայց ոչ մի անգամ չի նշվում, թե քանի ծառայթ ուժելու այս ճանապարհաշինությունից։ Ես այստեղ բերել եմ այս ծրագրից մի քանի տվյալ, օրինակ, Բաբաջանյան-Տիչինա ճանապարհահատվածի շինարարության ընթացքում ազդեցության կենթարկվի 2941 քառակուսի մետր տարածքով մշակաբույս, 12328 մրգատու ծառ ու թուփ, 153 փայտանյութ տվող ծառ։ Սա մի ճանապարհաշինության պահով։ Մյուս դեպքում Երևանի ճանապարհաշինության համար 2014 թվականի համար պետք է հատվեր 3797 ծառ, որոնցից 3568-ը մրգատու։ Սա նույն ծրագրի շրջանակներում։ Ես ուզում եմ հասկանալ, այս ծառահատումները իսկապես իրականացվել են, և դրա փոխարեն, եթե իրականացվել են, ինչ միջոցառումներ են նախատեսում, որովհետև մենք եթե այգիներ ենք ստեղծում, ասում ենք, այստեղ այգի եւ այլն, բայց մենք ռեալ հասուն ծառեր եթե պետք է հատենք, դրա փոխարեն ինչ պետք է լինի։ Խնդրեմ, մինչև արձագանքել եւ Դիանա եւ Անի, ես խնդրեմ ես ընդհանրապես փորձագետ եւ ընդհանրապես լրագրող, ուրեմն բանից դուրս գանք, որովհետեւ կարող ենք լինել եւ փորձագետ եւ լրագրող եւ տեխնացու, դա մեր անձնական կամ մասնագիտական կողմնորոշումներն են։ Մենք այստեղ հավաքվել ենք խոսելու երևույթների, ծրագրերի եւ ուրեմն խնդրումների մասին, հա։ Անձնական էս մեր կողմնորոշումները դնում ենք կողքի, խնդրեմ։ Ուզում եմ ասել, ես չեմ անձնավոր այդ պահը, ուզում եմ ասել ավելի շուտ մասնագիտական պահին եմ ուզում անդրադառնալ, որ նշված հարցին դու մոտեցել ես որպես լրագրող, բայց ոչ մասնագետ։ Ես ավելի մանրամասն, ավելի խոր շերտերով եմ ես քեզ բացատրում այդ ամենը։ Ինչ վերաբերվում է ճանապարհաշինության ծրագրերին, ծրագրերը բոլորը անցնում են հանրային լսումներ, անցնում են նաև վարչություններով, փորձագիտական նաև մասն է ուսումնասիրվում։ Իհարկե ծրագրերը իրականացնելուց հնարավորինս մենք աշխատում ենք բացառել ծառահատման բոլոր գործընթացները, բնականաբար։ Նշված է 14 թվականի նման քանակի ծառահատումներ բնականաբար չի եղել, մենք նման բան չենք կարող թույլ տալ։ Ինչ վերաբերվում է մյուս հարցը, անտառ վերականգնման, հա, կապված, որ մոտեցումը պետք է փոխվի, հա, մոտեցումը սենց է, թերիների պարագայում թերիները բավականին արդեն հին են եւ հիվանդ, իրանք ընդհանրապես ունեն վերափոխման կարիք, ես արդեն ավելի մասնագիտական եմ գնում մյուս ծառերի հետ կապված։ Կան բարդի ծառատեսակներ, որոնք ունեն թույլ արմատային համակարգ եւ ավելի ենթարկված են տապալմանը։ Այդ դեպքում մենք իրականացնում ենք բնականաբար կարճացման աշխատանքներ, որպեսզի վթարային իրավիճակը վերացնենք։ Կա նաեւ սանիտարական նորմեր, որ կան տարեր, որոնք լուսային ռեժիմն են խախտում բնակիչների, ստիպված պետք է երբեմն ընդառաջել բնակիչներին եւ լուսային ռեժիմ պահպանելու համար թույլ տալ լուսային պատուհաններ բացել, հա, որպեսզի բնակիչը արդարացի բողոք ունի, բողոքը բավարարվի։ Ուզում եմ նաեւ խոսել Երևանի քաղաքապետարանի գնումների հարցով։ Ես գնումների մասնագետ չեմ, բայց գնումները հրապարակված են ամբողջությամբ, այսինքն եթե քաղաքապետարանի բլանկի վրա ծախսում է այդքան գումար, ուրեմն այդքան բլանկի կարիք ինքը ունի, որովհետև մենք եթե ունենում ենք տարեկան 50,000 հատ դիմում, թեժգիծ եւ բոլորին հատ-հատ պատասխանում ենք, ուրեմն այդ ամենը արվում է նաեւ բլանկներով։ Եթե կա ավելի էժան գումար, կա ավելի էժան առաջարկ, բլանկ ձեռք բերել, գույք ձեռք բերել, իհարկե նախապատվությունը տրվում է ավելի ցածր գին առաջարկած ընկերությանը։ Դրա համար գնումները հրապարակային են, գրումները բաց են, առաջ աստված, տեսնենք ով անցնելու։ Շնորհակալություն եմ հայտնում ամեն դեպքում, որ դուք իմ հաստիքը կվերանայեք, իմ ներկայությունը քաղաքապետարանում ամեն դեպքում կվերանայեք, եւ ես հույս ունեմ, որ չեմ մնա առանց աշխատանքի, բայց Երևանի քաղաքապետի մոտեցումը, որ ասում է քաղաքապետը ինչ որոշում ընդունում է, դա էլ իրականացումը հիմնված է մասնագիտական հանձնաժողովների, որը եւ հենց ինքն է ձևավորել հանրային կարծիքի հիման վրա։ Մենք ունենք եւ քաղաքաշինության խորհուրդ, եւ ունենք դրանից բնապահպանության հանձնաժողով, ունենք տրանսպորտի հանձնաժողով, ունենք երիտասարդական հանձնաժողով, ունենք գեղարվեստական հանձնաժողով, եւ քաղաքում տեղի ունեցող բոլոր միջոցառումները տրվում են այդ հանձնաժողովի եզրակացության հիման վրա, այսինքն քաղաքապետը հաշվի առնում բոլորի կարծիքը, եւ ոչ թե
մենք անում ենք այն, ինչ որ մեզ ասել են։ Անպայման մեծ ուշադրություն է դարձվում մասնագիտական կարծիքի վրա։ Շնորհակալություն, Ձիանա, խնդրեմ Հայկ, բայց մինչև Հայկի խոսելը, իհարկե ճիշտ եք ասում, որ կան հանձնաժողովներ, որոնք տալիս են եզրակացություններ, բայց լինում են շատ դեպքեր և դրանք աղաղակում են տարբեր ոչ միայն բնապահպանական, լինի շենքերի ապամոնտաժում, լինի ապամոնտաժման ձևեր եւ այլ եւ այլը, որոնք որ մեկ-մեկ հիշեցնում են, որ Երևանը պալիգոն է, դրա մասին ասեց վարչապետը նաեւ, հա, որ այսինքն այդքան էլ այնպես չի, որ միշտ հաշվի արդվում բոլոր կարծիքները եւ դրա հիման վրա ինչ-որ գործողություններ են կատարվում։ Խնդրեմ։ Շնորհակալություն, ես շնորհակալ եմ ձեր ասածը, ըստեղ որ նստում է մարդը, այնպես տպավորությունը, որ շիզոֆրենիայի մեջ է գտնվում, որտեղ թվում է թե մեր քաղաքապետարանը քաղաքացիներին լսում է, բայց արի ու միտես Կոմիտաս փողոցի վրա նույնիսկ ժողովրդի պայքարելու հետ կապված ոչ մի կապ չուներ, կառուցում են մի գեղեցիկ անիմաստ, ընդհանրապես անսամբլի մեջ չհամապատասխան շենքեր, հանրությանը լսելով։ Հիմա նայեք, երբ որ խոսում ենք մենք հանձնաժողովների մասին, ես կխոսեմ, ես ունեմ շարունակեմ այն ինչ որ Անին ասեց, անմրցունավետ օգտագործման ուղղումը։ Այն ինչ որ դուք ասեցիք, ընդհանրապես ոչ մի բան, եթե դուք համեմատեք անիմաստ հաստիկների հետ, որոնք կան քաղաքապետարանում, Եվ ես վստահեցնում եմ, որ եթե մենք 10%-ով կրճատենք քաղաքապետարաններ ու թաղապետարանների աշխատակիցներին, ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Ընդհանրապես փոփոխություն չլինի արդյունավետության մեջ, ընդհանրապես։ Իսկ դրանք այդ մարդիկ են, որոնք ընդհանրապես ոչ մի աշխատանք չեն կատարում եւ պարազիտ են մեր հասարակության։ Եկեք ես շարունակեմ։ Եթե մենք կրճատենք ապարատը 30%-ով եւ մնացած մասնագետների աշխատավարձները բարձրացնենք 25%-ով։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր մոտ արդյունավետությունը կաճի 100%-ով։ Հիմա երբ դուք խոսում եք այդ բոլոր հանձնաժողովների մասին, իհարկե դուք իրավասու եք, որտեղ այդ բոլոր հանձնաժողովները պետք են, որպեսզի հետո իշխող հանրապետական կուսակցությունը, որը ունի առատավոր քաղաքական մշակույթ, օգտագործի որպես լծակ ընտրությունների ժամանակ, որտեղ այդ բոլոր հանձնաժողովները անիմաստ են։ Եթե մենք ունենք հանձնաժողով, բայց մենք կառուցապատում ենք շենքեր են կառուցում, որոնք իմաստ չունեն։ Եթե մենք ունենք հանձնաժողով, բայց նույնիսկ բողոքելու դեպքում կներեք, հենց կոնկրետ մեր հայաթում կառուցում են մի հատ բետոնի շենք եւ բոլոր կանաչ տարածքները վերացնում են, այդ հանձնաժողովները ուրեմն չեն աշխատում։ Եթե դուք խոսում եք հանրության մասին, բայց ժողովրդը միտինգ է անում, պայքարում, ով մեկա շենք են կառուցում, այդ հանձնաժողովը իմաստ չունի։ Այսինքն իմ ասածս ի՞նչ է, ասածս այն է, որ դուք իհարկե Ձիանա որպես մասնագետ կարող եք լիքը բան բացատրել, ասել, եւ բայց ես չեմ կամ հասկանամ, իսկ ո՞նց եք դուք լուծումները տալու, բացի նրանից, որ դուք ընդհանրապես ծրագիր եք կազմել։ Ո՞նց եք լուծումը տալ, այսինքն դուք տեսնում եք որոշակի խնդիրներ այսօրվա ձեր անարդյունավետ կառավարման մեջ, թե ամեն ինչը իդեալական է, դուք կարձագանք եք։ Հիմա նայեք, մենք բարձ խնդիր ունենք։ Աշխարում ընդունված է, որ ախտոտման հիմնական միջոցը դա ավտոմեքենաներն են։ Գիտենք մենք բոլորս, զարգացած երկրներում էլ գիտեն, ինձ թվում է դուք դա եւս կասեք, ավտոմեքենաներն են։ Հիմա տեսեք, ինչի օրինակի համար Երևան քաղաքը չի բարձրացնում ավտոմեքենաների արտահանման խնդիրը։ Ինչի մենք չենք փորձում ավտոմեքենաները սարքել ավելի որակյալ։ Ընդ որում դա չի պահանջում ահռելի մեծ գումարներ, բայց դա քաղաքական որոշում է, որը իրանք չեն կարող անել։ Ինչի չեն կարող անել։ Քենաները սարքենք ավելի որակյալ։ Ուրեմն գործուն ունեն փոքրիկ սարքավորումներ, որը դու կարող ես տեղադրել ավտոմեքենայի մեջ եւ իր CO2 արտահանումը զգալի բաց, բայց նաեւ երկրորդ հարցը կա։ Բոլորս գիտենք, որ այսօր Հայաստանում եւ մասնավորապես Երևանում վաճառվող վառելիքի որակը ահավոր վատն է, որը եւս ազդում է մեր բնակչության առողջության վրա։ Հիմա ես հարց եմ տալ, ինչի այդ հարցը չի բարձացվում։ Խնդիրը ի՞նչն է։ Խնդիրը նրանում է, որ մենք խոսում ենք ընդհանուր խնդիրների մասին, բայց սենց է։ Այս բոլոր խնդիրները թողում ենք, թողը տենց է շառնակի ու փորձենք երեք հատ ծառ տնկենք, չէ՞, տենց չի, մենք ամբողջական պետք է լուծենք եւ մեր քաղաքական թիմը այդ նպատակն ունի, այսինքն, եթե մեր հանրապետությունը չի ուզում վարելիքի որակը բարձրացնել, ապա այո, մենք որպես ավականի պետք է պահանջենք Հայաստանի կառավարությունից Երևանի օրենքում փոփոխություն կատարել եւ թույլ տալ մեզ, որպեսզի մենք ինքներս սահմանենք, թե ինչ կարգի վարելի կարող վաճառվի Երևանի տարածքում։ Եվ մենք դրանով ահռելի մեծ խնդիրներ միանգամից կլուծենք, ես հուսամ, որ Ձիանան իմ հետ այդ գոնե հարցում կհամաձայնվի։ Խնդրեմ։ Ձայնեմ, եթե դուք կարող եք մշակել նման իրավական ակտ, որը կառավարության
Չէ, Դիանա, մենք մշակելու ենք։ Կայացնենք եւ մենք կարողանանք փոխել այն բարելիքը, որը ներկրվում է, ես միայն։ Այսինքն դուք տեսնում եք, չէ, որ քաղաքական որոշման եւ քաղաքական կամքի լուրջ խնդիր կա։ Չի ներկրում բարելի։ Չէ, նայեք, Դիանա, որը ներկրվում է։ Ես ձեզ ընդհանրապես ասացի, որ արձագանքեք, ինչ չխոսեք։ Հասկացա, չէ։ Մի ընդհատեք, չէ, մի ընդհատեք։ Մի ընդհատեք, ինձ թողեք ես շարունակեմ։ Ներուսին դուք ես չէ, ես ցիկ ձեր խոսքը դրա համար Դիանան արձագանքեց, այո։ Եթե դուք ասում եք համաձայն եմ ձեր, իհարկե ես համաձայն եմ, եթե դուք նման իրավական ակտ մշակեք, նման ծրագիր մշակեք, իհարկե ես ձեր կողմ եմ։ Մենք անպայման մշակելու ենք մեծամասնություն դառնալու դեպքում եւ անպայման ներկայացնել ենք, որտեղ այո, շատ մեծամասնություն չդառնակ։ Մեկա մենք, չէ, մենք մեկա անպայման մենք մշակելու ենք, ես երեկել որոշակի բաներ ասել եմ, որ մենք անպայման առաջարկություն անելու ենք, նաեւ ես քաղաքական առաջարկ ունեմ, որ որոշակի հարկեր, որոնք հավաքվում է, կոնկրետ գնան միայն բնապահպանության զարգացման համար։ Իրանք չգնան ընդհանուր բյուջե, դա կլինի օրինակ ծեղզնումը ավտոմեքենաների, որ չպետքա գնա ընդհանուր բյուջե, այլ գնա կոնկրետ նպատակահովված հենց բնապահպանության հարցերի լուծման համար։ Շնորհակալություն, խնդրեմ անի։ Ես բնապահպան մասնագետ Դիանային երկու հարց ունեմ։ Դիանա ջան, խնդրում եմ ինձ ասել, երկու այս 5 տարվա ընթացքում բնապահպանական վարչությունը քաղաքապետարանի ինչ խախտումներ է արձանագրել լուրջ բնապահպանական եւ հետեւողականորեն խախտումներ, այո, խախտողները ենթարկվել են պատասխանատվության թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, արդյոք այսօր Երևանը պատրաստ է կլիմայական փոփոխություններին, հաշվի առնելով Երևանում հոսող գետերի աղետալի վիճակը, գետարի փակվածությունները եւ այլ խնդիրները։ Խնդրում եմ այս երկու հարցի պատասխանը։ Խնդրեմ։ Բնապահպանության վարչությունը իր լիազորության սահմաններում վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով 157-րդ հոդվածով 5 տարիների ընթացքում, նախ ուզում եմ ասեմ, որ այդ օրենսգրքի մեջ այդ իրավասությունը տրվեց առաջին անգամ Երևանի քաղաքապետարանին վերջերս 2013 թվականին։ Մինչ այդ մենք չենք կարողանում իրականացնել խախտման, բնապահպանական իրավախախտման ժամանակ որևիցե արձանագրություն չենք կարողանում կազմել։ Մենք միայն հանդիսանում ենք ահազանգող, ահազանգում ենք տեսչություն, տեսչությունը արդեն գալիս էր կազմել համապատասխան արձանագրությունը եւ տուգանքները գնում էին պետ բյուջե։ Այժմ այդ գումարները գալիս են Երևանի քաղաք, Երևան քաղաքի բյուջեին մտնում, Երևան քաղաքում արձանագրված բազմաթիվ ծառահատումների ընդհանուր մասնավոր սեփականատերերը, երբ որ ընդհանուր օգտագործման հարակից տարածքը չեն բարեկարգում եւ չեն կանաչապատում, դրա վերաբերյալ կազմվել են հազարավոր արձանագրություններ վերջին 5 տարիների ընթացքում եւ բոլոր կազմված արձանագրությունների հիման վրա հանձնաժողովը սահմանել է տուգանքներ, որոնք լիովին մտել են Երևան քաղաքի բյուջե։ Դա մեր կատարած իրավախախտումների հայտնաբերումն է, բացահայտումը։ Կլիմայական ներողություն, երկրորդ հարցին եմ պատասխանել։ Բավականներ ավելի մանրամասն։ Կարձագանքի կլիմայական փոփոխությունները։ Ինչ վերաբերում է քաղաքի կլիմայական ընդհանուր գլոբալ, հա, գործընթացում, երբ որ տեղի ունենում կլիմայի փոփոխություն եւ Երևանի պատրաստական պատրաստ լինելը կլիմայի փոփոխությանը, ասեմ, որ Երևան քաղաքը հիմա մշակել է արդեն խելացի քաղաք կոնցեպցիան, որը իրենց ներկայացնում է դիմակայուն քաղաք, հատկապես բնական աղետներին դիմակայելու ծրագիր է մշակված, որը իրենց ներկայացնում է եւ սելավների կարգավորման եւ էվակուացիոն պլան իր մեջ ներառում է եւ եւ երկրաշարժերի նկատմամբ ավելի դիմակայուն ծրագիր է ներկայացնում վթարային շենքերի ամրացում, վթարային շենքերի բնակիչների տեղափոխում, ընդհանրապես տարհանման պլաններ եւ այլն։ Սա վերաբերվում է ընդհանուր այդ գործընթացին, որ դուք առաջ ասեցիք հարցին։ Եթե քաղաքում, ասենք, ստեղծվի արտակարգ իրավիճակ, աղետալի վիճակ, ինչքանով է քաղաքը պատրաստ, քաղաքը ունի իր դիմակայունության պլանը արդեն։ Շնորհակալություն, ուղղակի ես կենտրոնը մենակ դիտարկելով, մի քանի բակեր ուղղակի անցնելով, մի քիչ կասկածում եմ, որ այդ պլանը կարող է իրականացվել, կամ իրականացման դեպքում մի քանի շենքեր ուղղակի պետք է ապամոնդաժվեն, կամ ծայրերը պետք է կտրվեն, կամ մի բան արվեն, որովհետև սկսած քաղաքում տեղադրված շլագբաում վերջացած շենքերի այդ, որովհետև շենքի բակում նորից շենք է կառուցված եւ այլ եւ այլ։
Բոլոր այդ մանրամասները GIS քարտեզով, մշակված շերտերով, մշակված համալիր ծրագիրա լինելու, դուք էլ կհասցնեք այդ ծրագրի վերաբերյալ արդեն քղարկել, որովհետև դա կլինի երևի ամռանը զարգացման ծրագիրը ներկայացնելուց հետո, այդ ժամանակ դուք արդեն ինքներդ եք ծանոթանաք, բավականին լուրջ աշխատանք է տանվում։ Շնորհակալ եմ, խնդրեմ անի ձեր հարցերի պատասխանների արձագանքներ, եթե ունեք իհարկե։ Ես ուզում էի մի պահ ճշտել, թե որ վթարային շենքերից են բնակիչները տարհանվել։ Քաղաքում 600 ընտանիք Մարգարեն փողոցի վրա տեղափոխվել են, ստացել են նոր բնակարաններ վթարային շենքերից։ Վթարային բնակարան, շատ վատ պայմաններում ապրող բնակիչներ ստացել են անվճար իրենց բնակարանները։ Եթե դուք կայք ուսումնասիրում եք, դուք կտեսնեք, որ անընդհատ լրահոսքի մեջ դրա մասին խոսացվել է, եւ եթե մեր նախընտրական ծրագիրն էլ եք ուսումնասիրել, ծրագրի մեջ գրված արված աշխատանքների վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Կարձականքանի։ Ոչ։ Հա, շնորհակալություն։ Ամեն դեպքում դուք ունեք արձագանք, Վիկտորիա։ Ընդհանրապես ես կուզեի ձեզ նաեւ հետեւյալ հարց ուղղել։ Դուք լսում եք պատասխանները, ձեր հարցերի պատասխանները եւ նաեւ այդ կանաչ տարածքների վերականգնման անտառների եւ այլ եւ այլը։ Որպես փորձագետ, եթե դիտարկենք, հա, այդ ամեն ինչի, դրանք որքանով են ըստ ձեզ իրատեսական, որքանով է իրատեսական, որ այդ ամեն ինչը հնարավոր է իրականացնել, իրացվելի, հա, քաղաքական ուժերը կարող են հայտարարել, նախընտրական արշավ է, ընթացք է, պետք են այդ հայտարարությունները եւ այլ եւ այլը։ Որպես փորձագետ, արդյոք իրատեսական են դրանք։ Գիտեք, ամեն ինչ հնարավոր է անել, եթե լինի քաղաքական կամք։ Օրինակ ես մեկ-մեկ մտածում եմ էլի, որ ծառերը կտրում են տեղը շենք են կառուցում, կարողա լինի մի օր, որ մի շենք քանդեն տեղը այգի սարքեն։ Ամեն ինչ կախված է մոտեցումից, ինչ մոտեցում կլինի։ Այսօրվա մոտեցումը ամեն ինչ գնում է դեպի շինարարությունը։ Նույն Նորքի անտառը, որ նշեց Անին, ես այդ տարածքով անցնում եմ, այնտեղ ես փոքր հասակում անտառում զբոսնել եմ, հիմա այնտեղ արդեն նորակառույց ինչ-որ շինություններ են գծված, բայց դա անտառային տարածք է եղել։ Թե դա մասնավորեցվել է, թե ինչ, ես չեմ կարող ասել։ Ձեր հարցին պատասխանում, դա քաղաքական կամքի հարց է, եւ ցանկության դեպքում գումարներ էլ կլինեն, տարածքները կարող են գտնել, եւ նույնիսկ ինչու՞ չէ, կարող են ինչ-որ շինություններ էլ քանդեն եւ դա անեն, բայց այս պահին չգիտենք, որ ուժը կգա եւ ինչ նախաձեռնություն կցուցաբերի։ Ես կուզեի խոսել Երևանի գետերի աղտոտվածության մասին։ Ոչ մի ծրագրում նշված չէր այդ աղտոտվածությունը վերացնելու միջոցառում։ Մասնավորապես գետարի մասին չեմ ուզում խոսել, որովհետև դա արդեն բոլորս գիտենք փակվել է, որտեղ առնետանոց էր ասում էին եւ այլն, այսպես ավելի լավ է, որը անընդունելի է, որտեղ գետը միկրոկլիմա է ստեղծում։ Հրազդան գետի մասին կուզեմ խոսել։ Հրազդանի կիրճում տեսնում ենք տասնյակ հյուրանոցներ, ռեստորաններ, որոնք արդեն մտել են գետի մեջ։ Ամբողջ կոյուղաջրեր լցվում են գետ առանց մաքրման կայանների։ Գետ մոտենալու հնարավորություն քաղաքացին չունի։ Ես որպես Երևանի բնակիչ, եթե ցանկանամ հանգիստ կազմակերպել Հրազդանի կիրճում, ես դա պարզապես չեմ կարող անել։ Մյուս խնդիրը, մենք արդեն քանի տարի է 2010 թվականից սկսած, երբ որ մոնիտորինգ ենք անում, տեսնում ենք, որ պարբերաբար Հրազդան գետում ձկներ են սատկում, բայց պատճառները ոչ մի կերպ չի բացահայտվում։ Նախարարությունը ասում է մի անգամ, որ ակտիվացված քլոր են հայտնաբերել, բայց ով է այդ քլորը լցրել գետ կամ ինչ պատճառով են ձկները սատկում, այս հարցերը մնում են անպատասխան։ Եվ բոլորս գիտենք, որ Հրազդան գետը ունի ամենաբարձր աղտոտվածությունը, հատկապես Երևան քաղաքից դուրս գալիս։ Ինչ միջոցառումներ պետք է արվեն այս վիճակը բարելավելու համար, եւ այս ռեստորաններին, այս օբյեկտներին ինչ պարտավորություններ պետք է նրանք ստանձնեն, որպեսզի գետը մաքուր լինի։ Խնդրեմ, Ջանա, դիզայնից սկսանք։ Կոնկրետ հարցեր են։ Վիկտորիա ջան, ես միանշանակ դեր եմ համաձայնեմ, դուք ճիշտ եք։ Ջրա շատ կարևոր ջրավազան է Երևան քաղաքի համար, եւ բացի դրանից, որ գետն աղտոտված, ինքը գնում է հոսում է Երևանյան լիճ, որը էլ ավելի է բարձրացնում լճի վիճակը։ Միջոցառումները դեռևս կանաչ քաղաք այդ ծրագրի շրջանակներում ուսումնասիրվել է Հրազդան գետը, ջրի որակը, ջրում գտնվող վնասակար նյութերի պարունակությունը, գետի կենսաբազմազանությունը։ Ստեղ միայն լուծումը նա է, որ մասնավոր հատվածը, որը
գործունեությունն է իրականացնում Հրազդան կիրճում, ստեղ սահմանել հսկողություն, տուգանքներ, պատժամիջոցներ, որպեսզի գետը կարողանանք պահել նորմայի մեջ։ Իսկ ինչու միջև հիմա չի սահմանված։ Միջև հիմա դուք եք միջև հիմա համանողը համապատասխան իրավական ակտերի ընդունման պարագայում է իհարկե դա պետք։ Այսինքն օրենսդրական բաց կա այստեղ դուք գործառույթներ չունեք։ Օրենսդրական բաց, ավելի շուտ մենք գործառույթներ չունենք այս պարագայում, քաղաքապետարանը գործառույթ ունի, կապ ունի, որ քաղաքական ուժնա ղեկավարում է ընդհանրապես քաղաքապետարանին, տեղական ինքնակառավարման մարմնին տրված չի նման լիազորություն։ Ահա։ Խնդրեմ, Հայկ։ Բայց քանի որ հիմա ընթանում է իրավական ակտերի վերանայման գործընթացը եւ ամբողջ Հայաստանով հայտարարված է մաքուր Հայաստան կոնցեպցիան, այս պարագայում կարող է հենց ծրագրի իրականացման նպատակով վերանայվեն շատ ու շատ օրենքներ։ Ահա։ Ահա արտադրության նախարարությունները ասաց, որ նոր օրենքի փաթեթ է մշակում դրա շրջանակներում, խնդրեմ։ Դուք եկեք չմոռանանք, որ մենք արդեն 20 տարի կոռուպցիայի դեմ ենք պայքարում, ենաշնորերի դեմ ենք պայքարում եւ մենք գիտենք հանրապետական կուսակցությունը ոնց է պայքարում։ Սա իհարկե ձյանային չի վերաբերվում որպես փորձագետ։ Ես ձեզ պարզ ասեմ, որ ձեր խնդիրը շատ պարզ լուծում ունի Հրազդան գետի հետ կապված։ Ուրեմն Ձեր արձագանքած խնդիրը։ Ես մասնավորապես ես ինքս, որ տարիքով ավելի մեծ եմ եւ Հրազդան գետը շատ լավ հիշում եմ 80 թվականներին եւ ինչքան ժամանակ ենք մենք այնտեղ անցկացրել, շատ լավ եմ պատկերացնում։ Ուրեմն նայեք, յուրաքանչյուր տարածք, որը վարձակալված է, ուղղակի վարձակալության պայմանագիրը չի նորացվում տարվա վերջին, եւ այդ տարածքին տարածքի տիրոջը ժամանակ է տալի, որպեսզի ինքը քանդի եւ տանի իր ռեստորանը մի ուրիշ տեղ։ Նախընտրել է Երևանից մի 50 կիլոմետր հեռու։ Դա մեկ։ Երկրորդը, ենթադրենք տարածքը սեփականաշնորված է, ընդ որում ես բոլորին հիշացնեմ, որ ինքը սեփականաշնորվել է հանրապետական կուսակցության իշխանության ժամանակ, այսինքն դա առատաբոր երևույթ է, որ իրանք են ստեղծել։ Այդ դեպքում քաղաքապետարանը եւ քաղաքը պետք է մշակի կոնկրետ ձևաչափ, թե ինչ պահանջներին դա պետք է բավարարի։ Օրինակի համար ինքը չի կարող լինել մի հարկից բարձր։ Ինքը պետք է ունենա զուգարաններ, որոնք գետը չեն թափում, հասկանում եք, եւ այդ բոլորը։ Եվ դու ոչ թե պետք է տուգանես, տուգանքով այդ փողը գնա քաղաքապետարան, քաղաքապետարանը եւս 5 հատ հանձնաժողով անիմաստ ստեղծի, այդ հանձնաժողովի աշխատողներին անիմաստ աշխատավարձ տա, այլ պետք է քանդվի այդ տարածքը, հասկանում եք, շատ պարզ։ Եվ մենք լինելով քաղաքական ուժ, որը ոչ մի կապ չունի, ոչ մի առատավոր երևույթների մեջ ներառված չի, մտածել ենք միայն քաղաքացու մասին, ընդ որում քաղաքացին նաև այդ գործարարն է, բայց ընդհանուր բոլորի շահը շատ կարևոր է։ Հիմա նայեք, sense մի հատ խնդիր էլ կա։ Դուք շեշտեցիք հանրային, նայեք, հանձնաժողովների մասին են խոսում։ Ուրեմն յուրաքանչյուր հանձնաժողով, որը քաղաքապետարանի աշխատակից է, ինքը արդյունավետ չի։ Մենք օրինակ առաջարկել ենք, որպեսզի ստեղծեն հանրային հանձնաժողովներ, որոնք քաղաքապետարանի աշխատող չեն ընդհանրապես եւ փող չեն ստանում, եւ իրանք ունենան վճռորոշ, վրշորոշ, տեսեք, ես ասում եմ, որոշում կայացնելու իրավունք։ Այսինքն ոչ թե դուք գալու եք խորհուրդակ կոռումպացված ինչ-որ հանձնաժողովի անդամներին, որոնք հետո կրուտիտներով բացատրեն, թե խիա դա լավ, եւ հետո անցկացնեն, այլ դուք որպես հասարակական կազմակերպություններ, որոնք ներկայացնում են հանրային շահ, հնարավորություն կունենաք վերջնական խոսք տալ այս կամ այն հարցի շուրջը։ Դա միջազգային փորձ շատ լավ աշխատում։ Կախված չեք լինելու աշխատավարձներից եւ մնացած բոլոր կոռումպացված մեխանիզմներից եւ կկարողանաք հարության վերահսկումը ավելի լավ իրականացնել։ Ինձ թվում է պարզ է, որ Դիանա ճիշտ է, մասնագիտական շատ լավ խոսում է, բայց նույնիսկ իր խոսքերի մեջ երևում է, որ չկա քաղաքական կամք։ Չկա օրենսդրություն, որը պետքա տեղի ունենա, եկեք չմոռանանք, որ 10 տարիներ շարունակ հանրապետական կուսակցությունը իշխող է, իշխող։ Այսինքն քաղաքապետարանի հանրապետական կուսակցությունը, եթե մտածում ա մեր քաղաքի մասին եւ բոլոր այս հարցերի մասին, որը մենք նոր ահազանգեցինք, ինքը կարող էր ազգային ժողովում անցկացնել օրենքներ եւ մեր քաղաքը բարելավել։ Եթե ձեզ թվում ա, որ դա հնարավոր չէ, ես հիշեցնեմ, որ օրենքը հայփոստի վաճառքի մասին ընդունվել է 1 օրվա մեջ, այսինքն երեկոյան որոշել են, մյուս օրը որոշվել է, որ դա ընդունվում է։ Պարզ է, որ քաղաքական կամքի բացակայություն կա։ Ես դրա համար ամենասկզբից շեշտեցի, որ Դիաննայ այստեղ գալ ինքը շատ լավ է որպես մասնագետ, ու շատ լավ է մեզ համար, որ մենք ճանաչում ենք, որ իրականում մասնագետներ կան Երևան քաղաքում, չկա քաղաքական կամք, այսինքն չեն ուզում ոչ մի բան անեն։ Ինչ էլ որ ուզում են անեն, կրուտիտա տեղի ունենում։ Բայց հանձնաժողովը ստուգեց, ես արեց, այն արեց,
Հետո մենք եւս մի հատ էլ հանձնաժողով կազմեցինք, հանձնաժողովը ստեղծվեց։ Այս մի հանձնաժողովը ուրճացրեցինք ապարատը, դրա լավն ի՞նչն է, ընտրություններին մենք ունենք ուրճացրած ապարատ, որոնց աշխատողների մեծ մասին կարելի է կրճատել, բայց իրանք աշխատանքից վախենալով 19 միլիոնից են խոսում, դա թիվ չի։ Եթե դուք 10% կրճատում եք աշխատողների, դա միլիարդավոր դրամներ է, որը վերադառնալու է մեր հանրություն։ Ու ես դες վստահեցնում եմ, որ այսօրվա դարում, երբ որ մենք ունենք ահռելի մեծ քանակությամբ կներեք բլանկերի ավտոմատացման ճանապարհ, օրինակ Արցանց, ահռելի քանակ չի։ Դե դուք ասացիք բլանկերի վրա ենք մենք ծախսել 19 միլիոն դրամ։ 19 միլիոն չէ, ասա, ինչքան 800,000։ 880,000-ն էլ կարար։ Ժորժան, ես դեմ չեմ, անանջելի միը, թողեք ես վերջացնեմ, միը պետ, թողեք ես վերջացնեմ։ Ու գիտեք ինչ, այդ փորձը ամենտեղ կա, այսինքն հարության վերահսկումը պետք է կատարվի հեկեների կողմից, ոչ թե պետական ապարատի կողմից, եւ իմ հարցազրույցներից մեկում ես ասել եմ, որ այո, հանրապետական կուսակցությունը այդ սովետական առատավոր մշակույթի շարունակողն է։ Չի կարելի պետական պետ չի աշխատում, ինքը արդյունավետ չի։ Շնորհակալություն։ Իմ հարցը, իմ պատասխանը ձեզ բավարեց, չէ՞։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ։ Կարևոր բան եմ ուզում ասեմ, ես ձեզ համար լավ լուր ունեմ, մեր բոլոր հանձնաժողովների աշխատավարձ չեն ստանում, դրանք ստեղծվել են կամավոր հիմունքների վրա, եւ այդտեղ ոչ մեկ աշխատավարձ չի ստանում, եւ երբ որ գալիս է հանձնաժողովը եւ քննարկում է որևիցե հարց, իր շահը հենց Երևան քաղաքն է։ Նայեք, եթե աշխատավարձ չի ստանում, դա դեռևս չի նշանակում, որ ինքը կոռումպացված մեխանիզմների մեջ չի ներգրաված։ Ինքը աշխատավարձ, հանձնաժողովը պետք չի վիրավորել մեր հանձնաժողովի անդամներին, անդամներին չեն վիրավորում, մշակույթն են վիրավորում, որովհետեւ իրանք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներն են։ Ընդհանրապես երբևիցե գումար չեն ստացել, երբևիցե աշխատավարձ չեն ստացել եւ ամեն ինչը իրականացվել է կամավոր հիմքում։ Ինչպես մեր բոլոր պաշտոնյաներն ու падգամավորները, որոնք բիզնեսներ չունեն, գիտեն։ Շնորհակալ եմ։ Չունեն, բայց հանձնաժողովի անդամների վերաբերյալ այսքանը ձեզ տեղյակ պահեմ։ Եվ եթե դուք ստեղծելու եք այնպիսի հանձնաժողով, դուք պետք է ստեղծեք հենց մեր մոդելի հանձնաժողովը։ Շնորհակալություն, խնդրեմ, անի։ Ինչ խոսք Հրազդանի կիրճը այսօր մատնված է անտերության։ Հրազդանի կիրճը խեղտվում է աղբի մեջ, Հրազդանի կիրճից գարշահոտություն է փչում, Հրազդանի ջրերը պղտոր են եւ սա Երևանի քաղաքապետարանի դեմքն է։ Այս տարիների ընթացքում հանրապետական կուսակցության իշխանության տարիներին տարատեսակ եւ տարատեսակ ոճի եւ մակարդակի օբյեկտներ բազմացան Հրազդանի կիրճում, որոնք աշխատում են սանիտարահիգենիկ կանոնների խայտառակ խախտումներով եւ դրան ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Այդ օբյեկտների կոյուղաջրերը, այդ օբյեկտների թափոնները, զիբիլը ամբողջը գնում է Հրազդանի գետ եւ Հրազդանի կիրճի տարածք։ Մենք մեր ծրագրում ու հատուկ տեղ ենք հատկացրել Հրազդանի կիրճի խնդրին, մենք այն հայտարարելու ենք ቱրիզմի եւ ռեկրեացիոն գոտի։ Այն օբյեկտները, որոնք այս տարիների ընթացքում աշխատել են հատարակ խախտումներով, դրանք պիտի փակվեն։ Եվ ես կարծում եմ, դրանց թիվը պետք է կրճատվի։ Դա պետք է լինի բացառապես ընտանեկան գոտի։ Երևանի քաղաքապետարանը անդադ գորգորում է ቱրիզմի զարգացման մասին, ոչ, մեզ մոտ երբեք ቱրիզմ չի զարգանա, որովհետև Երևանը խեղտվում է աղբի մեջ։ Երևանի անտառային գոտիները, այդ թվում Հրազդանի կիրճը, խեղտվում են աղբի մեջ։ Անի ջան, ներողություն, մեկ հարց եւ երեգուցե նաեւ Հայկա պատասխանի այդ հարցին, որպեսի չանցնենք առաջա, դուք ասացիք եւ Հայկն էլ ասաց, որ այդ ուրեմն կազմակերպությունները, որոնք որ կամ օբյեկտները, հա, որոնք որ խախտումներով են աշխատում, արտանետումներ եւ այլ եւ այլը, պետք է փակվեն կամ չպետք է շարունակվեն իրենց հետ ուրեմն պայմանագրերը, կամ նշվում համապատասխան կրիտերիաներ։ Ինչպես եք պատկերացնում դա անել։ Հրազդանի կիրճում շատ ու շատ ռեստորաններ կամ նշված ձեր օբյեկտներ կան, դրանց հետևը կանգնած են հզոր տնտեսական շահեր, դրանց հետևը կանգնած են աշխատատեղեր, մարդիկ, փող եւ այլ եւ այլը, հա։ Ինչպես գնալու եք ուղղակի իրենց ասեք, գիտեք ինչ, վсё, վերջացավ, փակում ենք, որովհետեւ դա նաեւ հարյուրավոր աշխատատեղեր է, այսինքն ինչպես հա, խնդրեմ, հետո դու։ Իհարկե ծառայողությունները բացառված են։ Այդ տնտեսվարող օբյեկտների հետ պետք է կնքվեն նոր պայմանագրեր, պետք է իրենց հետ մշակվի ոչ միայն Հրազդանի կիրճի բնական միջավայրի պահպանման, այլև կանխարգելման, ախտոտման կանխարգելման մասին համահատուկ համաձայնագիր, եւ պետք է միասին
կարողանանք վերականգնել Հրազդանի կիրճի բնական միջավայրը։ Եվ պետք է խիստ վերահսկողություն սահմանվի, ինչն է մեր բոլոր խնդիրների պատճառը, անպատասխանատվությունը եւ անպատժելիությունը։ Ինչ ուզում եք արեք, ուզում եք լավագույն օրենքների նախագծեր ներկայացրեք, ընդունեք այդ օրենքները։ Եթե երկրում կա ընդհանուր անպատժելիության մթնոլորտ եւ ով ինչ ուզում է անում է, բնական է մենք ոչինչի չենք հասնի։ Եվ այստեղ, ինչպես նշեց մեր զրուցակիցը, բնականաբար պետք է քաղաքական կամք։ Մենք միշտ ասել ենք, բոլոր խնդիրների շան գլուխը թաղված է քաղաքական կամքի մեջ։ Շնորհակալ եմ, խնդրեմ այդ։ Ուրեմն նայեք, նախ եւ առաջ, այդ որ դուք ասում եք հյուրանոց, դուք շատ մեղմ եք ասում։ Մենք բոլորս մեծ մարդիկ ենք եւ գիտենք ընդեղ ինչ ա տեղի ունենում։ Այսինքն, երբ որ քաղաքական կամք լինի, ես ձեզ վստահեցնում եմ, այդ օբյեկտների մի զգալի մասի տերերին բանտ են նստացնելու, որտեղ իրանք ընդեղ զբաղում են ապուրինի գործողություններով։ Երկրորդը, այո, ես դեմ չեմ ապա մոնտաժատման, որտեղ մենք օրինակ եթե դուք Կիևյան մոստից ներքև նայեք, կա երկու անհասկանալի օբյեկտ, որոնք գետի կեսը փակում են։ Նախ եւ առաջ մենք պետքա ուսումնասիրենք, թե այդ որ մի հանձնաժողովը թույլ տվեց, որ այդպիսի բան ընդհանրապես կառուցվի եւ համար մեկ այդ հանձնաժողովը ամբողջովին պետքա ծրվի եւ մցվի ծուսեր ծուցակ։ Դա առաջինը, միանգամից, ինքը չի կարող Երևանում էլ երբևիցե աշխատել։ Երկրորդը, եթե իրանց պայմանագիրը վարձակալություն է, իսկ վարձակալության պայմանագրերը բոլորը 1 տարով են, ապա ես դեմ չեմ, որ ես դες վստահեցնում եմ, մենք նույնիսկ կարանք հանրությանը դիմենք։ Եվ այդ բոլոր սեփականատերերին փոխհատուցենք, ես լուրջ եմ ասում։ Դուք չմտածեք, որ եթե մենք լինենք մաքուր քաղաքական կամքով ուշ եւ դիմենք մեր քաղաքացիներին եւ ասենք, գիտեք ինչ, մենք բյուջեի ցավոք սորտես խնդրի համար չունենք 20 միլիոն դրամ փոխհատուցման համար, բայց մենք ցանկանում ենք այս մոնտաժել մեր երեխաների եւ ձեր բոլորի համար, ես դες վստահեցնում եմ, այդ 20 միլիոն դրամը չէ, 200 միլիոն դրամը շատ արագ կհավաքվի։ Մենք այդ սեփականատերերին կփոխհատուցենք եւ կառաջարկենք ինչ որ տարածք Երևան քաղաքում, որպեսզի իրանք տեղափոխվեն։ Անին մի հետաքրքիր բան նշեց՝ տուրիզմ, տուրիզմ, տուրիզմ։ Ուրեմն ես երեկել եմ շեշտել, հիմա էլ այսօր ուզում եմ շեշտեմ։ Երևան քաղաքը նախ եւ առաջ երևանցիների համար է։ Հասկանում եք, ինչ չի հետաքրքրում։ Կներեք ինձ, պարսիկ տուրիստը կարևոր է ինքը, բայց իմ համար կարևոր է, որ իմ ծնողներն ու իմ երեխաները տեղ ունենան գնալ եւ ման գալ։ Այսինքն, ես որ ասում եմ տուրիզմ, ես նախ եւ առաջ ենթադրում եմ ներսի տուրիզմը։ Հասկանում եք, տուրիզմը դա մենակ դրսի եկած մարդիկ չեն։ Չէ՞, մեր Երևանը հիմա ում համար է, տուրիստների համար, թե մեր համար, որտեղ այդ ինքը տուրիստների համար է, այդ բոլոր օբյեկտները, որոնց դուք նշում եք, նրանք պետքա կրկնապատկվեն, որտեղ այդ մարդիկ ուզում են գան, զվարճանան, գնան։ Բայց եթե մենք խոսում ենք մեր ներքին տուրիզմի մասին, ապա այո, ես հստակ ձեզ ասում եմ, պետքա ապա մոնտաժվի, պետքա փոխհատուցում տրամադրվի այդ մարդկանց եւ իրանց առաջարկ իրանց ռեստորանները ուրիշ տեղ դնել, որտեղ բացի աղբից դուք, ես չգիտեմ դուք որտեղ եք բնակվում, անի, բայց բնակվելով Օրբելի փողոցի վրա, ես ձեզ վստահեցնեմ, որ ուրբաթ եւ շաբաթ երեկոներ, միջև գիշերվա 12-ը մենք շատ լավ լսում ենք շատ հաճելի երաժշտություն։ Հաճելին ես փագագծերի մեջ եմ ձեզ տալի, որտեղ այդ բոլոր օբյեկտները, իսկ դուք պատկեսեք, որ 3 օբյեկտ է սկսում շատ հաճելի երաժշտություն միացնել։ Հետ լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Դիանա, եթե ինչ-որ բան ունեք արձագանքելու, խնդրեմ, եւ մենք համապատակենք մեր քննարկումը։ Ասենք թե պատկերացնենք, դուք եք դառնում իշխող ուժը Երևանի ավականիում եւ անկախ դրանից ես կմնամ քաղաքապետարանում թե ոչ, ուզում եմ դուք հիմա ավելի մանրամասն խոսեք թեման բնապահպանությունն է, այդ մեխանիզմները, որ դուք դատական process-ով փոխհատուցում եք ստանալու եւ այլն, ո՞նց եք դա իրականացնելու եւ մնացած բոլոր ծրագրերը բնապահպանության ոլորտի եւ туриզմի զարգացման ոլորտի, Երևանցու համար ամեն ինչ անել, Երևանց, եթե Երևանցին իրան լավ ազգում, բնականաբար туриստներ ստեղ իրան լավ կզգա։ Ուզում եմ ինձ կոնկրետ միջոցառումներ, ավելի փակագծերը բացեք, ասեք միջոցառումների ընթացքը, ժամանակացույցը, ես ավելի լավ հասկանամ որպես մասնակետ, քաղաքական կամքը դնենք մի կողմ հենա։ Խնդրեմ։ Ուրեմն ես ձեզ բացատրեմ, Դիանա, ձևը ոնց է։ Ուրեմն մենք ունենալով քաղաքապետ, անմիջապես ձեզ հրավիրելու ենք մեր մոտ եւ ասելու ենք, Դիանա, մենք ունենք այս քաղաքական նպատակները, խնդրում եմ գնացեք եւ մեկ ամսվա մեջ մշակված բերեք մեզ, ներկայացեք, թե դուք տեխնիկապես այս ամենը ոնց եք իրականացնելու։ Ուրեմն մենք ինչով ձեզ կառաջարկենք, ինչ փոփոխություններ կանենք։ Այսինքն մենք ասենք մի քանի բան, որը շատ կարեւոր է։ Ես ասացի, որ մենք պետք է մցնենք նպատակաուղված հարկեր, նպատակաուղված։ Այսինքն եթե մենք ավտոմեքենայից վերցնում ենք
հարկ տեղ զննում, եկեք չմոռանանք, որ այդ տեղ զննումը ոչ մեկ չի անցկացում, սա ուղակի հարկ է, ապա այդ հարկը 100% տրամադրվելու է, որպեսզի մենք ավտոմեքենաների ախտորոշման խնդիրը լուծենք։ Այսինքն դուք ինձ մի ասեք ծրագիր, որտեղ ես քաղաքական մարդ եմ, ես ձեզ կարամ ընդհանուր առմամբ բացատրեմ, թե ոնց է քաղաքը զարգանալու, իսկ դուք մասնագետ եք, դուք պետք է մասնագիտորեն բերեք եւ ներկայացնեք ծրագիրը։ Եվ եթե ձեր ծրագիրը չհամապատասխանի, մենք ձեզ նորից կխնդրենք, ասենք Դիանա, չի համապատասխանում, գնացեք եւս մեկ անգամ խնդրում եմ աշխատեք, բերեք, նույնիսկ եթե գումարը շատ է լինելու։ Ինչի՞ եմ ես սա ասում, սա շատ կարեւոր է, որտեղ նայեք, երեք ձեր գործընկերը քաղաքաշինության ինստիտուտից էլ էս խոսքը բարձացեց, ես բացատրեցի, որ ընտրովի մարմինը, դա քաղաքական մարմին է, հասկանում եք, մենք նշանակովի մարդիկ չենք։ Եվ մեզ ընտրում են ոչ թե նրա համար, որ ես կոնկրետ բացատրեմ, թե այս մի այգում ինչ շարաղով ծառ եմ տնկելու, ոչ, այլ իրանք մեզ ընտրում են, որտեղ մենք օրինակի համար համարում ենք, որ Երևանի տուրիստը հիմնական պետք է լինի երևանցին եւ հայաստանցին։ Ուստի այդ բոլոր օբյեկտները, որ մենք կառուցում ենք, իրանք նպատակաուղված պետք է լինեն երևանցուն եւ հայաստանցուն, ոչ թե տարբեր օտար երկրացիներին, որոնց ես այդքան էլ այդտեղ չեմ համարում, որ իրանք կարիքը կա, որտեղ իրանք շատ ված մշակույթ են մրցում։ Մի վարքան վերջացրեք։ Այդ տուրիստները էլ են չէ՞ գալի Երևան։ Այդ գիտեք ինչ, այո, բայց նայեք, ես ասացի, իմ համար որպես երևանցի հիրախավորեն ով է գալիս։ Չէ, ես չասացի, ես ասացի տարբեր տուրիստներ են գալի, բայց կոնկրետ տուրիստներ կան, որոնք ես չեմ ուզում Հայաստան, Պրագան, Բարսելոնան, մյուս երկխաղակները ստանում են ահա որ մեծ տուրիստական պատոկներ, դրանից քաղաքին ոչ մի բան չի լինում, դեռ ավելին շատանում է բյուջեն մեծանում եւ այլն։ Բայց այդ քաղաքները նախ եւ առաջ իրանց երկրի համար են։ Բանչ ասացի։ Այսինքն մեր համար կարևորը քաղաքական կամքն է, մեր համար կարևորը, այո, Երևանի օրենքում փոփոխություններ մտցնելն է ազգային ժողովի միջոցով, որպեսզի Երևան քաղաքը նաև վերահսկողության եւ դատական process-ների եւ այդ ամբողջ հնարավորությունը ստանա։ Մենք այդ տեսլական ունենք, կարող ամեզ դա չհաջողվի։ Իսկ ես ինչի՞ պետք է պատկերացում ունենամ։ Ունենակ պատկերացում, որովհետեւ ինչի համար։ Քաղաքը կառավարելը դա ամբողջապես պետք է ունենակ պատկերացում, ես հենց ինչի՞։ Մի րոպե, ես ասացի, որ ես քաղաքն եմ կառավարելու, ես ասացի, ոչ, ես ավականի եմ։ Դուք ավականի, որը կառավարելու է քաղաքը։ Որը կնշանակի ամենալավ կառավարիչին քաղաքի համար, որը կարողանա։ Որը կարող է նշանակի եւ կարող է հետո անվստահություն հայտնել։ Այո, այո, այսինքն ես չեմ պնդում, որ ես կլինեմ քաղաքի կառավարիչը, բայց ես պնդում եմ, որ մեր քաղաքական Դիանա, դուք ինձ անընդհատ ընդհատում եք, չեք թույլ տալի ես իմ միտքս ավարտեմ։ Ես Լավ։ Չէ, ես թողեք, ես վերջացնեմ։ Ուրեմն, այստեղ շատ կարևոր է, ես չեմ պնդում, որ ես կառավարիչ եմ դառնալու, բայց ես պնդում եմ, որ մեր քաղաքական կամքը եւ քաղաքական նպատակը կբերի նրան, որ մենք կբերենք շատ լավ կառավարիչ Երևանի համար, նույնիսկ եթե մենք Հայաստանում այդ կառավարիչին չգտնենք։ Այսինքն կառավարիչը դա քաղաքական մարդ չի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ անի եւ սահմանափակենք մեր քննարկումը, խնդրեմ։ Դիանա ջան, ուրեմն ասեմ, որ քաղաքական կուսակցությունները, որոնք հայտ են ներկայացնում իմ ընտրություններում մասնակցելու եւ քաղաքային իշխանությունը ստանձնելու համար, ներկայացնում են քաղաքի զարգացման իրենց տեսլականը, մեխանիզմները եւ ժամանակացույցը, դրանք արդեն հետագայի աշխատանք են։ Երբ մենք քաղաքապետարանում դառնանք իշխող ուժ եւ մեծամասնություն, ամբողջ քաղաքապետարանի ռեսուրսը բավարար է, որպեսզի մեկ ամսվա ընթացքում կազմեն եւ այդ պլանը, եւ ժամանակացույցը, եւ զարգացման բոլոր հիմնախնդիրները վերհանելով։ Սա աշխատանքային պարզ ձև է, պարտադիր չի ներկա, նույնիսկ դուք հանրապետական կուսակցությունը երբեք չի ներկայացրել մեխանիզմներ եւ ժամանակացույց։ Դուք ներկայացնում եք միայն տեսլական։ Ժամանակացույցը գրում են ընթացքում, մեխանիզմները հաստատում են ընթացքում։ Ահա։ Դա պետք է իմանա։ Եվ երկրորդը, ինչ դուք անհատ ասում եք, քաղաքը կառավարելը դա բարդ է, դուք չգիտեք, թե խնդրում եմ այդ պոպուլիստական հայտարարությունները մի արեք։ Քաղաքը կառավարելը, այո, բարդ է։ Դուք այս քաղաքի կառավարումը ոնց ասեմ, fail եք արել, այս քաղաքի կա, այո, ծխողել եք։ Եվ հիմա մեզ ասում եք քաղաք կառավարելը բարդ է, դուք ինչու եք հայտ ներկայացնում քաղաքի կառավարման։ Լավ։ Ընդհանրապես երևի հայտարարությունների նկատի ունի քաղաքի կառավարման հետ կապված։ Հիմա որ դեռ պատկերացում չունեք, հա, ոնց է, եթե դուք գաք ներողություն իրականացնելու այդ ամենը։ Դիանա ջան, մենք արդեն պատասխանեցինք։ Չէ, դուք իրոք չեք պատասխանել։ Մենք ունենք մեր տեսլականը, Դիանա ջան, տեսլականի վրա
Մշակվում է ռազմավարություն, մշակվում են մեխանիզմներ, մշակվում է ժամանակացույց, դա ժամանակի իրագործելի, տեսլական է ինչքանով ապրում։ Թվեք դա մենք որոշենք, որտև մենք ենք լինելու քաղաքային իշխանությունը, Դիանա ջան։ Լավ, շնորհակալ եմ։ Դա շատ կարևոր է, որտև ես չեմ ուզում Դիանայի վերջի խոսքը լինի, ես դες նորից եմ բացատրում, որ այո, մենք շատ լավ գիտենք ոնց կառավարել։ Իսկ եթե դուք այդ հարցը կրկնում եք տալ, ես դες բերեմ շատ լավ մի վարկյան, մի խանգարեք էլ Դիանա ջան, խնդրում եմ դες։ Ուրեմն Steve Jobs-ը ընդհանրապես ծրագրավորող չէր, ընդհանրապես։ Ընդհանրապես ինժեներից ոչ մի հասկացություն չուներ, ընդհանրապես գրաֆիկ դիզայներ չէր, ընդհանրապես արտադրությունից չէր հասկանում, ընդհանրապես ինքը մասնակից չէր, բայց արի ուտես, որ ինքը ունենալով քաղաքական կամ եւ տեսլական եւ նպատակ հոյակապ կառավարում էր Apple ընկերությունը, որը միջև այդ Coca-Cola-ի նախկին տնօրենը չէր կարում կառավարել։ Դուք պատկերացեցիք, չէ՞, մենք ինչ ասացինք։ Ուրեմն Apple ընկերությունը իր բոլոր բարդություններով մոտավորապես 1000 անգամ ավելի բարդ է կառավարման տեսանկյունից, քան թե Երևան քաղաքը։ Նորից եմ կրկնում, մենք քաղաքական մարդիկ ենք, որոնք ունենք տեսլական, մասնավորապես ես իմ խոսքերի ընթացքում մի քանի անգամ կոնկրետ լուծումներ առաջարկեցի, թե ոնց դա պետք է իրականանա։ Եթե ձեզ դա բավարար չի, դա չի նշանակում, որ դա այդ լուծումը լավը չի կամ վատն է, գնահատական մի տվեք, որտեւ դուք բնապահպանության գծով եք։ Շնորհակալ եմ։ Ներություն եկեք այստեղ ավարտենք մեր քննարկումը։ Ուրեմն ամեն դեպքում հարցը հետևյալն է։ Իհարկե տեսլականը շատ կարևոր է, մեխանիզմները եւ այլ եւ այլը, բայց մենք որպես լրագրողներ, որպես հանրություն, մենք ուզում ենք նաեւ տեսլականից բացի այն ինչ որ հայտարարում է եւ դեկլարատիվ ներկայացվում է, մենք ուզում ենք իմանալ նաեւ եւ ժամանակացույց բոլոր ուժերից եւ իմանալ հստակ մեխանիզմներ, թե ինչպես անել, որովհետեւ ինչ անել բոլորին կարծես թե բոլորը գիտեն ինչ անել, հա, պրոբլեմները կնշեն, սրանք պետք է լուծել, բայց թե ինչպես անել, ինչ ռեսուրսների հաշվին անել, ինչ ժամանակացույցով անել եւ այլ եւ այլ, դա շատ կարեւոր է, որպեսզի մենք որպես քաղաքացիներ եւ որպես լրագրողներ վաղը մյուս օրը չափելիության տեսանկյունից ձեզ կարողանանք ցանկացած հա իշխանության, ասենք, բալավ, ասել էի 2017 թվականի վերջին, սա պետք է իրականացնենք, ուր է, եւ դա շատ կուսակցությունների եւ քաղաքական ուժերի նաեւ խնդիրներից է, իհարկե տեսլականը շատ կարեւորելով, ամեն դեպքում մենք շատ կցանկանանք, որ լինեն հստակ ժամանակացույցեր բոլոր ծրագրերում եւ հստակ մոտեցումներ, օրինակ երբ որ ասենք, չգիտեմ, Yeldashin-ը հայտարարում է, որ մինչեւ 2000 մինչեւ էս իրեն եթե կան իշխանության, հա, մինչեւ իշխանության վերջը 1 մետրոյի կայարան կկառուցեն, չափելիության տեսանկյունից դա հասկանալի է, եթե չկառուցեցին, հա, եթե եկան իշխանության, կարելի ասել, բա ուր է այդ մետրոն։ Մյուսը մյուսը։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Շնորհակալ եմ, որ եկաք եւ ներկայացրեցիք ձեր մոտեցումները։ Մեր բանախոսներն էին այս քննարկմանը բնապահպանական խնդիրների նվիրված, ուրեմն Դիանա Գրիգորյան, Անի Սամսոնյան, Վիկտորիա Բուրնազյան եւ Հայկ Պետրոսյանը։ Շնորհակալ եմ, ինչ նոր հանդիպում։